Սիրելի եղբայրներ ջան, քուրեր ջան, մենք սկսում ենք մեր ամենօրյա օնլայն պաշտամունքները, որքան ժամանակ որ այս օրերը կտևի, այս հիվանդության պատճառով մենք չգիտենք ինչքան դեռ կերկարի, բայց մենք այս օրերի մեջ աշխատելու ենք ամեն օր այս կանալով, եթե կարելի այդպես ասել, Աստու խոսքը ավետարանել, Տերը օրհնի Տերը զորացնի, տիրոջ անունը փառավորվի։ Ես ուզում եմ մի համար կարդամ, եւ որից հետո մի աղոտ պետք է անեմ, որից հետո մենք շարունակենք, գրված այսպես, առաջի թուղթ Պետրոս, առաջի գլխում, երրորդ խոսքը, օրհնյալ է Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ իր առատ ողորմությամբ մեզ նորեն ծնավ կենդանի հույսի համար, Հիսուս Քրիստոսին մեռելներեն հարությանելով, անեղծ ու անթարամ ժառանգության համար, որ երկինքը պահված է մեզի։ Ուրեմն Աստուծո խոսքն ասում է, որ օրհնյալ է մեր Տերը, որ ունի առատ ողորմություն, որ կենդանի հույսի համար, որ մեր տիրոջն էլ, ասում է, մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ, մեռելներին հարություն առավ, եւ ասում է, այդ ողորմությունը, այդ առատությունը, այդ կենդանի հույսը, եղբայրներ ջան, քուրեր ջան, ասում է, անեղծ ու անթարամ ժառանգության համար է, որ մեզ համար պահված է երկնքում։ Տերը թո օրհնի, մենք րոպեներ առաջ լուր լսեցինք մեր Հոլանդիայի Ռիմո եղբոր պապան գնաց հավիտենականություն, մեր Հովսեփ եղբայրը, ինքը տարիքով եղբայր էր, եւ կարծես հրաժեշտ տվեց այս աշխարհին, հանգստացավ իր ցավերից, մենք ցավակցում ենք եւ մեր մխիթարությունն ենք հայտնում մեր Ռիմո եղբորը, եւ ասում ենք, որ Ռիմո եղբայր, մեր Հովսեփ եղբայրը արժանացավ անթարամ ժառանգությանը, որ երբեք չի թարամելու, երբեք չի թարամելու, որ պահված է երկնքում մեզ բոլորիս համար։ Այո, այստեղ մենք թարամում ենք, ծերանում ենք, հիվանդանում ենք, բայց երկնքում պահված է անթարամ ժառանգություն, օրհնյալ է մեր Տերը, իր անունը փառավորվի։ Սա է մեր հույսը, մեր մխիթարությունը, որ ընդեղ երկնքում հավիտենականության մեջ երբեք չի թարամելու ոչ բան, ոչ մեկը, ոչ մի հոգի, որտև ընդեղ մարմին ու արյուն չի, մենք ընդեղ լինելու ենք Աստծո որդիներ, Տերը օրհնի։ Ես կուզենամ, որ հիմա ովքեր, որ մեր հետ արդեն կապի մեջ են, աղոտ կանենք մեր Ռիմո եղբոր համար, որտև իր պապան ապրում էր Բելգիայում, ինքը Հոլանդիայում է, գիտեք այս օրերին սահմանները շատ խիստ է, անցնել չի լինում, եւ որ Աստված մխիթարի Ռիմոն եղբորը, իր քուրերին, Հոսեփ եղբոր եղբայրներին, քուրերին, որտեղ իրանք կարծես բոլորով իրանց բարեկամներով այստեղ են, Բելգիայում են, Եվրոպայում են, որ Տերը մխիթարի։ Կուզեմ, որ հիմա աղոտ կանենք, որից հետո մենք կշարունակենք մեր պաշտամունքը, Տերը օրհնի։ Ողորմած Հիսուս, օրհնյալ Աստված, փառք քեզ, մենք գոհանում ենք ողորմած ձեռքերիդ համար, Հիսուս ջան, Տեր Աստված, դու գիտես, Տեր ջան, հիմա եղբորս պիշտ է, աղաչում եմ, Տեր Աստված, որ դու մխիթարես, որ դու զորացնես, քո Սուրբ Հոգով այցելես, իր հույսը զորացնես, որ Տեր ջան, իր ծնողը սպային քո ձեռքերի մեջ իր հանգստությունն ա գտել, անունդ փառավորվի, օրհնես եղբորս, Տեր ջան, ես ինքս էլ տեսել եմ այդ ցավի իշպանը օտարության մեջ ծնող կորցնելը, եղբորս հետ լինես, մխիթարես իրան, զորացնես իրան, քաջացնես իրան, եւ օրհնես Հիսուս ջան, եւ իր ընտանիքը, իր քուր աղբերներին, մեր Հոսեփ եղբոր քուր աղբերներին, եւ Տեր ջան, իր կնոջ քուր աղբերներին, Հիսուս ջան, օրհնես իրանց գերդաստանը, մխիթարես քո Սուրբ Հոգով, եւ օրը օրհնես այսօրվա պաշտամունքը, ամեն բան թող քո Սուրբ Հոգուդ առաջնորդությամբ, տնօրինությամբ լինի, Հիսուսի անունով խնդրում ենք քո ողորմությունդ, փառք քեզ, եւ օրհնես եղբայրների խոսքը, որ պետք է խոսեն, Տեր, հասցնես ամեն ծարաված սրտին, ու դու փառավորվես, փառք գոյություն քեզ, ամեն ինչի համար շնորհակալ ենք,
փառավորում են քեզ, հանձնվում են քեզ, մեծարում են քեզ, արժանս Փառքերի, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, Ալելույա, Ամեն։ Աստված օրհնի, մենք հիմա միանում ենք մեր ազնիվ քույրիկին, ինքը մեր հետ կապի մեջ է։ Այո։ Ազնիվ քուրջ ջան, դու մեզ լսում ես։ Այո, եղբայր ջան, լսում եմ։ Տերը շատ ուն, հիմա կլինի երգ, մեր քույրիկը կերգի ու մենք կմիանանք միացյալ նահանգներ։ Տեր օրհնի։ Երգում ենք 69 համարի երգը։ Yerek ay soru habit yamra çipok bira. Çek
Տերը օրհնի մեր ազնիվ քույրիկին։ Տերը շատ օրհնի ազնիվ քույր ջան, մենք քեզ ասում ենք առայժմ եւ տեղափոխվում ենք Միացյալ Նահանգներ, մեզ ընդեղ սպասում մեր սիրելի Աբրահամ եղբայրը։ Խաղաղություն Աբրահամ եղբայր։ Խաղաղություն, խաղաղություն Աբրահամ եղբայր ջան։ Տեր օրհնի քեզ։ Հիմա եղբայրս ժողովուրդը քեզ լսում է։ Այն ինչ որ դրա սրտիդ փոխանցես իրանց, Աստված շատ օրհնի Աբրահամ եղբայր ջան։ Իհարկե նախ եւ առաջ լսեցինք լուրը մեր Հրեմոն եղբոր, որ միջման կապակցությամբ եւ ուզենք մեր օրին վիշտակությունը հայտնել Հրեմոն եղբորը իր հոր երկնագնացության վերաբերյալ Տերետով իսկապես ու փոքյով Մխիթարի այս ծանր ժամանակ մեկ մեջ նաև կեզ էլ սահակ եղբարի հանձան մեր կողմից ուզնեք վիշտակցի մամայի մինչման կապակության կարծես թե բոլորը սասում եք այս շրջանով շապատներ առաջ մենք էլ բաժանվեցինք մեր հորից Տերը կեզ էլ օրհնի Մխիթարի պապայիտ կապակցիամ Աստված շատ օրհնի Այսպես մենք հավատում ենք եւ հասկանում ենք, որ Սուրբ Հոգին իսկապես մխիթարում է մեզ բոլորի մեջ, որովհետեւ մենք հույս ունենք։ Հույս ունենք առավոր ներջեցյալների երելերի փառավոր հարությանը, ուր այլևս ամեն, ամեն։ Հայանություն պիտի չլի։ Տերը օրհնի։ Տերը օրհնի։ Այսօր կա սրտիս մեջ իհարկե խոսք այսօրվա բուն օրվա կապակցության, գիտեք մենք ավակ շաբաթվա մեջ ենք այսօր ավակ ուրբաթ է։ Երեք վստահ եմ, որ ավակ հինգշաբթին եղբայրները անդրադարձել են մեր քրչի կատարած մեծ գործին, որ նա իր աշակերտների հետ նոր ուղտը հաստատեց, իր աշակերտների մի ուղտ, որը հավիտենականության, հավիտենական փրկության մի ծրագիր, որից հետո նրա մատնությունը եղավ եւ ուրբաթ օրը մենք գիտենք մեր քրչի չարչարանքների օրն է, Եվ նրա իհարկե մահվան խաչելության օրն է, որ մենք կարիք ունենք այս օրերի մեջ մեկ անգամ եւս անդրադառնալ, տեղափոխվել դեպի Գողգոթա, որտեղ մեր փրկիչը Տեր Հիսուս Քրիստոս կատարում էր Աստուծո փրկության ամբողջացում, այսինքն նրա մահը խաչի վրա, եւ սրա համար էր, որ Հիսուսը իր մահվան վերջին խոսքը հայտարարեց ասելով, որ ահա ամեն բան կատարված է, ամբողջացած է մարդկության փրկության գործը մեր սիրելի փրկչի Հիսուս Քրիստոսի կատարած գործով, նրա ծնունդով, նրա ապրած կյանքով, նրա խաչելությամբ, նրա մահվամբ եւ փառավոր հարությամբ։ Բայց քանի որ այսօր խաչելության օրը եւ Հիսուսի ուրեմն մահվան օրը, ես մի փոքր կուզենայի անդրադառնալ բոլոր մեր լսողներին, Մանավանդ նրանք, ովքեր առաջի անգամ են լսում, ուշադրությամբ հետևենք, թե Տեր Հիսուս խաչի վրա ինչ կարևոր արտահայտություններ, ինչ խոսքեր խոսեց, որը մոտ արդեն 7 խոսքեր են, 7 արտահայտություններ են, փորձել եմ մոտավոր կարգով հերթականությամբ ձեր առջև ներկայացնելու, որտեղ իսկապես բացահայտնե մեր Քրիչի Հիսուսի Քրիստոսի մարդասիրությունը, որ նա խաչի վրա որևիցե մեկին չմոռացավ։ Գիտեք, երբ որ մարդը մահվան պայքարի մեջ է, մահվան չարչարանքների մեջ է, հազիվ թե նա իրենից բացի կամ իր անմիջական մտերմից բացի ուրիշ որևիցե մեկի մասին հոգ տանի։ Բայց տեսեք, օրինակ առաջի խոսքը, որ Հիսուսը խաչի վրա է, շեպսակ գլխին, նրան արդեն ռոմեացի զինվորները գամել էին այդ դաժան մահվան խաչապայտին, մենք լսում ենք հետևյալ խոսքը Ղուկասու 23:34 համարի մեջ, ասում է Հայր, թողություն տուր նրանց, որովհետև չգիտեն թե ինչ են անում։ Եվ սա իսկապես խոսում է Հիսուսի Աստուծո որդու այն մեծագույն սիրո մասին, որ նա իսկապես ճանաչում է մարդ արարածի ով լինել, որ մարդը իսկապես հողեղեն է եւ ինքը իրականության մեջ չի հասկանում ինչ է անում։ Մենք ինքներս անգամ, երբ սայթակում ենք մեր հոգևոր կյանքի մեջ, եթե կուսենք հավատալ սիրելի քույրերի եղբայրներ, մենք էլ այս արժանապատվությունը չենք հասկանում, չենք գիտակցում, թե մենք ինչ վիճակների մեջ ենք,
կամ ինչպես ենք մենք ինքներս մեզանից մեր տիրոջից հեռացնում, որովհետև մենք գիտենք, որ մեղքի վարձը մահ է, եւ ահա Հիսուսը այդ խաչի վրա ուղղակի խղճում էր մարդկանց, ինչպես օրինակ 5000-ին խղճալով կերակրեց, նա նույն ձևով խաչի վրա խղճում էր մարդկանց, որովհետև նա պարզ տեսնում էր, որ ամբողջ ուղղակի տողորված է Գեհենի ամբողջ խավարով, եւ չեն հասկանում, թե ինչ են գոչում կամ ինչ են գոռում կամ ում են խաչը հանում, եւ ահա նա թողություն խնդրեց անգամ իսկ խաչի վրայից, եւ Սրամար Հովանես ասում է, երբ որ մենք մեղանչում ենք, գործակներ ասում են, որ դուք չմեղանչեք, բայց եթե մեղ գործեք, հիշեք, որ բարեխոս ունեք հոր Աստուծո Հիսուս Քրիստոս արդարը, որ քաղություն է ոչ միայն մեզ, հապա ամբողջ աշխարհին, Տերը օգնի, որ մենք գիտակցենք, որ յուրաքանչյուր մեղավոր մարդ Հիսուսի ուշադրության կենտրոնում, եթե մարդը դառնա իր մեղքերից, Տեր արդեն խաչի վրա այս թողություն է խնդրել նման մեկի համար։ Նա չմոռացավ իր անմիջական հարազատները, իր մայրը, Մարիամին չմոռացավ, իր սիրելի աշակերտ Հովանեսին չմոռացավ, ասելով Մարիամին դիմելով, ասելով, ով կին ահա քո որդիդ, եւ դառնալով Հովանեսին ասած, ահա քո մայրը, եւ կարդում ենք գրվածքի մեջ Հովանու 19:26-ի համարի մեջ է գրված, որ դրանից հետո Հովանեսը Մարիամին վերցրեց իր մոտ։ Սա նաև խոսում է նրա մասին, որ թեև Հիսուս ասում է, որ եթե մեկը ուզեն աշակերտս լինել եւ չատի իր հայրը, մայրը, քույրը, եղբայրը եւ բոլորը եւ չգա իմ ետևից, իմ աշակերտը լինել չի կարող, նա այստեղ նաև հիշեցնում է, որ նա նաև հավատարիմ էր իր անմիջական հարազատներին, եւ նա իսկապես սրա համար նաև հոգ տարավ անգամ իսկ խաչի վրա։ Մյուս խոսքը, որ մենք տեսնում ենք, որ Հիսուսը խաչված էր երկու ավազակների մեջտեղ, եւ սա մեզ բոլորի շատ հայտնի իրադարձություն է, որ երկու ավազակները նախապես դժգոհում էին, նախապես մեղադրում էին Հիսուսին, նույնիսկ հայհոյում էին, բայց եկավ պահը, որ աճակոմյան ավազակը հասկացավ, ով է իրենց կողքին խաչվող, նա ճանաչեց Հիսուսի թագավոր լինելը, նա ընդունեց Հիսուսին որպես Տեր եւ Աստված, եւ նա ինչ աղոթ բարձրացրեց վերջի պահին հանդիմանելով մյուս ավազակին, որ մենք մեր արժանի պատիժն ենք կրում, բայց սա որևէ բան չի արել, դառնալով Հիսուսին ասեց, Տեր, հիշիր ինձ էլ, երբ որ քո թագավորությունը կգա, եւ Հիսուսի այս սքանչելի հայտարարություն, որ բոլորովին անսպասելի է մարդ բնության համար, թե ինչպես մի մարդ մի ամբողջ կյանք ավազակությամբ անցկացնի իր կյանքը եւ հանկարծ վերջի պահին ունեն այդ հայտնությունը, որ Հիսուսն է Տերը, որ ունի թագավորություն, որ նա է հոգիների թագավորը, որ նա է նրանով է փրկությունը, Հիսուս դառնալով ինչ ասեց, ասեց, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, դու այսօր ինձ հետ կլինես դրախտի մեջ, անմիջական փրկությունը ապահովված է, ինչ օրդնյալ լուր է մեզ բոլորի սիրելի քույր եղբայրներ, որ եթե մարդ կա այսօր, որ ափսոսում է իր անցած կյանքի համար, իր ժամանակի կորստի համար, որ մի ամբողջ երիտասարդություն, պատանեկություն, մանկություն, հասունության շրջան հենց այնպես անհոգ տարիներ անցկացել, եւ ահա հասել է իր օրերի վախճանին, իր կյանքի վերջալույսին, նման մեկի համար եւս բարի ավետիս կա Հիսուսի խաչի վրա ես սքանչելի արտահայտության, որ եթե դու հավատաս, եթե դու ընդունես, որ Հիսուսն է Տերը, եւ սրտովդ ընդունես նրան որպես Տեր եւ Փրկիչ, եւ բերանովդ դավանես, որ Աստված նրան մեռներից երրորդ օրը հարություն է տվել, քեզ էլ կա փրկություն, սիրելի անմահ հոգի, թող Տիրոջ անունը փառավորվի, եւ ինչ մեծ ուրախություն էր, ինչ բարի լուր էր, ինչ անսպասելի ուրախության փրկարար շնորհք էր հայտնված ավազակին, որ նա հենց այդ օրը Տիրոջ հետ մտավ երկինք ժառանգելու հավիտենականությունը։ Մյուս խոսքի մեջ, երբ որ մենք կարդում ենք, որ Հիսուսը այդ մեծ բաժանումը ունեցավ խաչի վրա իմ եւ քո մեղքերի փոխարեն, մեր մեղքը դատապարտում էր Հիսուսը խաչապայտի վրա, եւ սա բերեց այն պահին, որ ինչպես Պողոս Առաքյանը հիշեցնում Ռոմեացի 8-րդ գլխի վերջավորության մեջ, ասում է, եթե Աստված իր որդուն չխնայեց մեզ համար, այո, նա մեղքի համար չխնայեց, եւ այդ ահավոր բաժանությունը եղավ
խաչի վրա հայր եւ որդու փոխհարաբերության մեջ մի ամբողջ հավիտենականության մեջ հավիտենական դարերից առաջ եւ հավիտենական դարերից այն կողմ այդպիսի պահ այլևս չպիտի լինի բայց խաչի վրա Տեր Հիսուս այդ բաժանությունը գրեց դառնապես եւ նա աղաղակեց ասելով Էլի Էլի լամա սաբաքտանի որ ասել է Աստվածին Աստվածին ինչու ինձ թողեցիր եւ սա ամենամեծ բաժանությունը մահն էր որ ինքնին բաժանությունը ենթադրում Հիսուսը իմ եւ քո փոխարեն հոր երեսից նրա ներկայությունից զրկվեց մեղքի պատճառով որպեսի ես եւ դու հավիտյան նրա ներկայության արժանանք եւ այլևս բաժանություն չլինի սիրի քույրեր եղբայրներ տեսեք Աստծո որդու մեծ նվիրումը նրա զոհաբերությունը նրա փոխանակական զոհաբերությունը իմ եւ քո փոխարեն սիրելի քույրս եւ եղբայրս սիրելի աննա հոգի որ այսօր թերևս առաջի անգամ լսում ես տիրոջ խոսքը եւ իհարկե հաջորդ խոսքը մենք տեսնում ենք խաչի վրա որ Հիսուսը ծառավեց ծառավեց եւ ջրի փոխարեն նրան սպունգով քացախ մատուցեցի մինչ այդ Հիսուսը աղակում է եւ ասում է նա որ ծառավեց թող ինձ գա եւ ինձ հավատացողը նրա փորից կենթանի ջրի աղբյուրներ պիտի բխեն եւ այն ջուրը որ ես պիտի տամ ինչպես Սամարացի կնոջ ասեց նրա փորից կենթանի ջրի աղբյուրներ պիտի բխեն եւ այլևս պիտի չծառավի բայց Հիսուսը սիրելի քույրեր եղբայրներ խաչի վրա իմ եւ քո փոխարեն այդ ծառավը ճաշակեց որպեսզի մենք այլևս չծառավենք այլ Սուրբ Հոգու ներգործությամբ հավիտյան ես հավիտենից իր կենդանի ջրերին իր կենդանի ներկայությանը հաղորդակիցներ թող բարավորվի տիրոջ անունը եղբայրներ քույրեր եւ նայենք մենք Հիսուսը իր Խաչի վրա արտահայտությունից նաև որ ասում է հայր քո ձեռքդ կավանդեմ իմ հոգիս շատ պարզ է գրված եղբայրներ քույրեր որ Հիսուսը ինքը մատնեց իրեն խաչին թե մենք կարդում ենք եղբայրներ քույրեր որ հետագայում Պենտեկոստեի առիթով աշակերտները Սուրբ Հոգուց համարձակություն ստացած անգամ հանդիմանում էին հրեաներին կայանապետներին եւ մյուսներին որ դուք նրան խաչից կախելով սպանեցիք կամ նրան խաչեցիք իրականության մեջ եղբայրներ քույրեր Աստծո խոսքը մեկ այլ բան է ասում թեև նրանք իրենց համաձայնությունը տվել են բայց տեսեք Հիսուսը Հովանու ավետարան 10-րդ գլխի 17 եւ 18 համարներից ինչ ասում սրա համար իմ հայրս ինձ խսիր է որովհետեւ ես իմ կյանքս կդնեմ որպեսզի նորից առնեմ այն մեկը չի հանել այն ինձանից ապա ես կդնեմ նրան ինքս ինձանից իշխանություն ունեմ այն դնելու եւ իշխանություն այն նորից առնելու այս պատվերը իմ հորիցս առա եւ ով կարող է երկնքի արարիչ եղող մարդացյալ Հիսուսը կատարյալ մարդը հիշեցնենք որ խաչի վրա մահացողը կատարյալ մարդն է եւ ոչ թե օծյալ Քրիստոս աստված երբեք չի մահանում բայց կատարյալ Հիսուսը որ խաչի վրա մահվան պիտի մատներ ով կարող է նրան մահվան մատներ երբ որ ինքը հավիտյան է հավիտենից կենդանի է բայց ինքը մատնեց իր անձը մահվան որպես իմ եւ քո փոխարեն ճաշակի մահը որպեսի մենք հավիտենական կյանք ունենանք եղբայրներ քույրեր ահա այն մեծ վճարը պարտամուրակը որ վճարվեց խաչի վրա եղբայրներ քույրեր այսօր մենք դրա կենդանի վկաներն ենք եղբայրներ քույրեր Եվ մենք կարդում ենք, որ Հիսուսը իր վերջի խոսքը իր հոգին ավանդելուց ասեց ամեն բան կատարվեցավ։ Եվ այս ամենի մեջ սա իհարկե բավական ծավալուն նյութը սրա մասին խոսելու համար եղբայրներ քույրեր, բայց մենք մի բան ենք հասկանում, որ չկա որևէ մի պակաս, մի ավել մի բան լրացնելու որևիցե մեկի կողմից, մարդու կողմից կամ չգիտեմ ինչ որ մի մեկի կողմից որպեսի Աստծո փրկության ծրագիրը դառնար ամբողջական դա ամբողջական է եւ կատարյալ է սա Աստծո ձրի պարգևն է շնորհքն է որ մեզ է հանձնված Հոր Աստծո կողմից իր որդու կատարած հրաշալի կատարյալ ավարտական գործով եւ առաջա դրա համար ասում է դուք շնորհքով եք փրկված հավատքի միջոցով եւ սա ոչ թե ձեզանից է ոչ թե ձեր բարի գործերից որ
մեկը չպարծենա հապա աստծո ձրի պարգևն է թող տիրոջ անունը փառավորվի եղբայրներ քույրեր եւ մենք տեսնում ենք որ աստված ինչու բարձրացրեց իր որդուն որովհետեւ նա ծառայի կերպարանքին հոժարեց գրված է Ֆիլիպեցիների 2-րդ գլխի մեջ ասում է որ աստծո կերպարանքը ուներ ունենալով հափշտակություն չհամարեց աստծո հավասարի հապա անձը ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով մարդկանց նելու եւ մարդու կերպարանքով ինք իրեն խոնարհեցրեց մինչեւ իսկ մեռնելու հոժարեց եւ այն էլ խաչի մահվա եւ սրա համար աստված նրան խիստ բարձրացրեց խիստ բարձրացրեց եւ նրան մի անուն տվեց որ ամեն անունից վեր է որպեսզի Հիսուսի անունին ծննդրադրեն երկնավորներն ու երկրավորեր ու սանդարամետականները ու ամեն լեզու դավանի որ Հիսուս Քրիստոս Տեր է որ Աստծո Տարքի համար եղբայրներ ուրեն եւ այս բարձրացումը սկսվեց խաչի վրայից Հիսուսը դրա մասին խոսում է Հովանու 8-րդ գլխի եղբայրներ ուրեն 8-րդ գլխի 28-րդ համարի մեջ ասում է եւ Հիսուս ասեց նա ու երբ որդի մարդու բարձրացնեք այն ժամանակ պիտի գիտենաք թե ես ով եմ որ ինքս ինձանից մի բան չեմ անում հապա հայրը ինչպես ինձ սովորեցրեց այնպես կխոսեմ եւ ինձ գրկող հայրը ինձ հետ հայրը ինձ մենակ չթողեց որովհետեւ ես միշտ նրան հաճելի եղած բարերն եմ անում երբ որ ասում եմ բարձրացնեք այսինքն երբ որ խաչի վրա բարձրացնեք այն ժամանակ ձեզանից շատերը պիտի հասկանան թե ով եմ ես որ ես ինքս ինձանից որևէ բաներ չեմ խոսում եւ իրապես մենք սրա վկայությունը տեսնում ենք իղբայրներ տեսնում ենք որ նույն հարյուրապետը որ տեսավ այդ բոլոր իրադարձությունները հաստատեց եւ խոստովանեց ասելով որ իրավցնե այս մարդը արդար է իրավցնե որ այս մարդը աստծո որդին է ինչից ելնելով այդ խստապարանոց զինվորականը որը ինքն էր հրամանատարը զինվորների Հիսուսին մինչև Գողգոթա բարձրացումը տարբեր չարչերը եւ այլն բայց Հիսուսի անմիջական հոգին ավանդելուց հետո նա այս վկայությունը հաստատեց որ նա իրապես Աստծո որդին էր եւ երբ որ մենք նայում ենք Հովանու ավետարան 12-րդ գլխի մեջ եղբայրներ քույրեր այստեղ շատ պարզ Հիսուսը նաեւ խոսում է դրա մասին 31-32 համարների մեջ ասում է հիմա այս աշխարհի հիմա այս աշխարհի դատաստանը հիմա այս աշխարհի իշխանը դուրս պիտի գցվի նաից խաչերությունից առաջ է խոսում ես էլ երբ երկրից բարձրանամ ամենք դեպ ինձի պիտի քաշեմ այս բաները ասում էր իմացնել թե ինչ կերպ մահով պիտի ինքը մեռներ այսինքն եղբայրներ քույրեր Հիսուսը խաչի վրա բարձրանալով նա նաև մեզ դեպի իրեն քաշելու ճանապարհ բացեց որտեղ նա ասեց ես եմ ճանապարհը ճշմարտությունը եւ կյանքը եւ մեկը հորմը չի գալի եթե ոչ ինձանով եթե չլիներ Հիսուսի փառավոր մահը եթե մեր մեղքերի թողության կատարյալ հարցը չլուծվեր թողության հարցը չլուծվեր խաչի վրա մենք երբեք էլ այդ հնարավորությունը պիտի չունենայինք բարձրանալու այսինքն երկնքի արքայությանը արժանանալու եղբայրներ քույրեր Հիսուսը մեր հանցանքների համար մեռավ ու մեզ արդարացնելու համար հարություն առավ։ Հիսուսին մահը մենք գիտենք ավետարանով, որ շատ կարևոր հոգևոր խորհուրդներ ունի, նշանակություն ունի յուրաքանչյուրիս համար։ Նրա մահը խորհրդանշական է, որպեսզի մեր հին մարդը նախ եւ առաջ մեղքի հարցը լուծված լինի խաչապայտի վրա եւ Պողոսը սրա մասին խոսում է Հռոմեացիներ 6-րդ գլխի մեջ ասելով, որ այս գիտնանք, որ մեր հին մարդը նրա հետ խաչապայտի վրա գանվեց որպեսի մեղքի մարմինը փչանա այսինքն ապաշխարության վերստին ծննդյանը հաջորդում է մեղքի մարմինի փչացման գործընթաց որ մեր դրսի մարդը օրեցօր մաշերով մեր ներսի մարդն է օրեցօր նորոգվում մինչև հավիտենական փառած ներգործություն մինչև հավիտենական այն կյանքը որ Տերը մեզ բոլորիս պատրաստել է եղբայրներ քույրեր բայց միշտ կողմից հոգևոր կյանք ապրելու համար Պողոս Առաքյալը հիշեցնում է որ այս մահը մեր մեջ ամեն օր կրելու մենք անհրաժեշտություն ունենք որպեսզի նրա կյանքն էլ հայտնվի նաև մեր կյանքի մեջ եղբայրներ քույրեր
Պողոս Արաքյան դրա մասին խոսում է, ուրեմն 2-րդ Կորինթացիների 4-րդ գլխի հետևյալ համարի մեջ 10 եւ 11-րդ համարի մեջ ասում է. Ամեն ժամանակ Հիսուսի մահը մեր մարմինների մեջ են կրում, որպեսզի Հիսուսի կյանքն էլ մեր մարմինների մեջ հայտնվի։ Եսեք այս մահկանացում մարմնի մեջ եղբայրներ, մենք կարիք ունենք, որպեսզի Հիսուսի մահը կրենք, այսինքն մեր անձերը մեռած համարելու աշխարհին, մեղքին, մեր ցանկություններին, որպեսզի նրա կյանքն էլ հայտնվի, առանց Հիսուսի մահը մեր մեջ կրելու նրա փառավոր հարության զորությունը մենք ճաշակել չենք կարող եղբայրներ։ Եվ այս բանը մենք տեսնում ենք նորից 11-րդ համարի մեջ, ասում, որովհետև մենք որ կենդանի ենք Հիսուսի համար, մահվան կմատնվենք, որպեսզի Հիսուսի կյանքն էլ մեր մահկանացու մարմինների մեջ հայտնվի։ Նա կարող է ասել, ձեր մահկանացու մարմինները կենդանացնել և մեռած գործերից դեպի կենդանի Աստվածը դարձնելու Փառք Տիրոջը սրա համար եղբայրներ կուրեր։ Եվ կուզենայի մի շատ նուրբ համարի շուրջ ձեզ հետ շարունակել խոսքս, քանի որ ժամանակը սահմանապակ է, նյութը բավականին խորունք է, բայց կուզենայի այս ուղղությամբ ձեր առջև ներկայացնել Պողոս Արաքյալի ուրեմն թղթերից 2-րդ Կորինթացիների 13-րդ գլխից 4-րդ և 5-րդ համարները, որտեղ Պողոսի ծառայության նկատմամբ կասկածվա Կորինթացիների կողմից, թե արդյոք նա իրապես Տիրոջից ուղարկված մեկն է, արդյոք նրա մեջ ներգործությունը Սուրբ Հոգուց է, եւ այլ եւ այլ։ Բայց տեսեք, Պողոս Արաքյալը խոսում ասում է, քանի որ ասում է Քրիստոսի ինձանով խոսելու ապացույց եք փնտրում, նա ձեր վրա տկարացած չէ, հապա ձեր մեջ զորացած է։ Եվ տեսեք, այս ճանապարհն է բացահայտում Պողոսը Կորինթացիներին եւ մեզ բոլորիս այս ուշադիր հետո փորձեք այս համարների վրա կանգ առնել 2-րդ Կորինթացիների 13-րդ գլխի 4-ից 5 համարների մեջ։ Այս համարը բոլորովին վերջերս իմ առջև այսպես դերը այսպես մեծացրեց, կարելի ասել հայտնություն է ինձ համար, եւ ես ուղղակի հիացած եմ Տիրոջ այս սքանչելի խորհրդով, ասում եմ, որ թեպետ խաչվեցավ տկարությունով, բայց կենդանի է Աստուծո զորությունով, քանզի մենք էլ թեպետ կտկարանանք նրանով, բայց կենդանի պիտի լինենք նրա հետ Աստուծո զորությունով ձեր մեջ։ Տեսեք, Հիսուսը խաչի վրա կարծեք թե միայնակ էր, տկարացած էր, անզոր մեկն էր, Աստուծո զարգված մենք համարեցինք Եսայի մարգարին ասում, կամ ոմանք գոչում են ասելով, եթե Աստուծո որդին ես իջիր այդ խաչից, կամ թող Աստված նրան ազատի և մենք հավատանք իրեն և այլ, բայց մենք տեսնում ենք, որ նրա հառաչանքը, նրա աղաչանքը լսվեց իր բարերարության պատճառով, Տերը նրան վերանեց հարություն, բայց նա խաչի վրա տկարությունով մահացավ, բայց ասում է կենդանի Աստծո զորությունով։ Հիմա, երբ որ մենք տկարություններով ենք ասում եղբայրներ քույրեր, այստեղ է, որ կատարում է Հիսուսի այս խաչելության այս պահը, մենակ մնացած, տկարացած, կարծեք թե անօգնական վիճակի մեջ, բայց Պողոսը ինչի ասում է այստեղ, ասում է, որ թեպետ խաչվեցավ տկարությունով, բայց կենդանի Աստծո զորությունով, քանզի մենք էլ թեպետ կտկարանանք նրանով, այսինքն Քրիստոսով, մեր տկարությունների միջով ենք ասում, այսինքն Հիսուսի խոսում, որ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը, դա կատարում է նաև մեր լավ և վատ օրերի մեջ, զորավոր և տկար օրերի մեջ։ Ու եթե դու տկարության մեջ ես, մտածում ես, որ Տերը արդյոք քեզ թողել է կամ քեզ հետ չի, հիշիր, որ նա խաչի վրա տկարությունով խաչվեցավ, որպեսզի քեզ հետ լինի հենց քո տկարության մեջ և զորությունով կենդանի լինի նաև քո հոգևոր կյանքի մեջ։ Ինչ փառավոր հայտնություն է եղբայրներ քույրեր, ինչ հրաշալի է, և սրա համար Պողոսը սրա վրա է հիմնվում, ասելով, որ ինքը չէր կորցնում իր հավատը, որ թեև ինքը 3 անգամ խնդրեց, որպեսզի իր վրայի տկարությունը վերցրի, բայց Տիրոջից պատասխան եղավ 2-րդ Կորինթացիների 12-րդ գլխի 9-րդ համարի մեջ, եմ կարդում, որ ասում է, ինձ ասեց, իմ շնորհքս հերիք է քեզի, որովհետև իմ զորությունս տկարության մեջ կկատարվի։ Ուստի
մեծ հոժարությամբ ավելի իմ տկարություններից վրա պիտի բարձնամ, որպեսզի Քրիստոսի զորությունը իմ վրա ստանչի։ Նրա համար համաձայնվել եմ տկարությունների, նախատինքների, տարապանքների, հալածանքների եւ նեղությունների Քրիստոսի համար, որովհետեւ երբ տկարանամ, այն ժամանակ կզրոնամ։ Ֆիլիպեցիների 3-րդ գլխի մեջ Պողոս առաքյալը ասում է, նրա մահվանը մասնակից լինել եմ ուզում նրա տարապանքների, նեղությունների, որպեսզի նրա փառավոր հարությանը, մեռելների հարությանը հասնեմ։ Ահա սա է, որ Հիսուսը խաչի վրա իսկապես ամեն բան կատարում էր եւ ապահովում էր մեզ համար, եղբայրներ։ Հիսուս խաչվեցավ մեզ համար, մեռավ մեզ համար։ Երբ որ ասում են, դեռ մենք մեղավոր ենք, Քրիստոս մեղավորների համար մեռավ մեզ համար, հարմար ժամանակին անբարիշտների համար մեռավ։ Եվ մենք այսօր, եղբայրներ, որ ապրում ենք այս կենդանի հույսով, որ այս գալիք կիրակի մենք նաև պիտի տոնենք Հիսուսի փառավոր հարության առավոտը, մենք նաև փառավորում ենք նրա կատարած մեծ գործը մեր կյանքի մեջ, որ իր մահը մեր մեջ հաստատվելով խաչի վրա, մեղքի, աշխարհի եւ մեր անձի համար մեռած համարելով, մեզ խոստում կա Քրիստոսի փառավոր զորությանը նաև հաղորդներ, թող Տիրոջ անունը փառավորվի, թող իրապես Աստծո գործը մեր կյանքի մեջ հաստատ լինի։ Եվ նախապես ուզում եմ առաջ անցնելով բոլորիս շնորհավորել հարության այս ավետիսով, որ Քրիստոս հարյավ իմ մերելոց օրդնյալ է հարությունը Քրիստոսի, ամեն։ Տերը թողորդնի եղբայրներ գույրեր, Սահակ եղբորոս պետի խնդրեմ։ Տերը շատ օրհնի, Աբրամ եղբայր ջան, այո, օրդնյալ է մեր Տիրոջ հարությունը, իր անունը փառավորվի։ Մենք պետք է կապնենք նորից Միացյալ Նահանգներ, բայց արդեն ուրիշ քաղաք։ Մեզին դեռ կան հաղորդներ կան այստեղ, ճիշտ ասած, ի մոտ էլ կա, բայց միջև դրան, միջև էտի ասելը, մենք պետք է աղոթքի լանենք, այո, հիմա ինձ թվում է քո մոտ էլ հոգսեր կլինի, հա, երևի աղոթքի։ Արդեն ասել են այ հարուստ եղբայր, ու մենք լավ, ես ստեյնը ասեմ, որովհետև ես սա գրում եմ, Աբրամ եղբայր, եթե կուզեք վերջում մնա, ինչպես որ հարմար է։ Չէ, չէ, հիմա մենք ասենք աղոթների հոգսերը։ Մարսելից քույրիկ ունենք, որ խնդրում է իր եղբոր դժվար վիճակի մեջ, հա, եւ իր քույրիկների եղբայրը տենց համ ապաշխարության կարիք ունի, համ դժվարությունների մեջ է եւ քույրերի ապաշխարության համար, եւ նաեւ Մարսելից եղբայր կխնդրել է իր կնոջ հայրիկի համար, որ ծանր վիճակով տարլեն տենց հիվանդանոց, թոքերի լուրջ խնդիր կա, եւ կա նաեւ Բելգիայից մի քույրիկ, որ ունի ինքը առողջական խնդիր ու իր տղեն էլ Հայաստանում շատ վատ վիճակի մեջ է։ Մոսկվայից եղբայր ունենք, որ հիմա տանում են իրան շտաբօգնությունով ջերմության մեջ, տանում են ուրեմն հիվանդանոց, խնդրել են եղբոր համար։ Նորից Մոսկվայից ունենք քույրիկ, ուրեմն իր որդին տենց քրոջ մոտ ինչ-որ ռակ կա ու թորնել տենց ունի ներվային տենց հիվանդություն, եւ քույրիկ ունենք, որ իր քրոջ համար խնդրում է, այստեղ դեպորտ լագերում է, որ Աստված ողորմություն անի, դեպորտ լագերում է, կամ ուղարկեն Հայաստան, կամ բաս թողեն։ Եվ նաեւ Բելգիայից երիտասարդ կա, տենց խնդրել է, որ իր համար էլ ուզում է ապաշխարի, ու մի ուրիշ երիտասարդ էլ կա, որ ուզում է ազատագրվի, տենց կապվածություններ ունի թմրանյութեր հետ կապված։ Ու վիճակ է ստեղ երիտասարդներ կան, ուզում են ազատ լինել այդ վիճակից։ Եվ այդպես շատ երիտասարդներ կան, որ մեզ զանգում են, աղոտ կանենք, որ Տերը ողորմություն անի, Աբրամ եղբայր, Տերը օրհնի։ Երկնավոր Հայր, որդուդ Հիսուսի Քրիստոսի անունով, ահա այս հոգսերը, այս կարիքները բերում ենք քո ձեռքերիդ մեջ եւ խնդրում քո հայրական ողորմություն տես այն անունները, որոնք մեկ առ մեկ հիշատակվեցին քո առջև բաց ու հայտնի Տեր Հիսուս, եւ այն անունները, որոնք չհիշատակվեցին, որոնք հետևում են այս պաշտամունքին եւ իրենց սրտերի մեջ ևս աղոթքի հոգսեր եւ կարիքներ ունեն, դու ես, որ ամեն սրտեր քննում ես, ամեն սրտի խնդրվածքներ տեսնում ես բաց ու հայտնի,
միաբանվում ենք եղբայրներով այս հոգսերին եւ կարիքներին օրհնյալ մեր փրկիչը մեր Տերը մեր Աստվածը հայր որ դու քո որդին չխնայեցիր մեզ համար զոհաբելով խաչապայտի վրա ինչպես ամեն բաները մեզ չես նորի Տեր մենք հավատում ենք քո աստվածային խոստումներին եւ խնդրում ենք քո վերքերի զորությունը որ դու նույն խաչապայտի վրա կրեցիր եւ այդ վերքերի զորությունը այսօր բժշկության խոստում կա ամեն հավատացողին Եվ քո արիա միջոցով ազատագրման շնորհ կայ ամեն քո անվանը հավատացողին աղաչում եմ որ դու ձերքերդ մեկնես եւ ողորմությունը տանես Եղի Հիսուս օրհնյալ Աստծո մտի մենք հավատում ենք որ քո անունը կանչողը երբեք ամոթով պիտի չմնա այն հիվանդները որոնք այսօր հիվանդանոցներում են Տեր այս հիվանդության հետ կապված աղաչում եմ որ դու օգնական ձերքդ երկարես եւ ողորմություն անես Տեր Աստված Բժշկարար շնորհ կտարածելով ամենքի վրա որտնես նաև այսօրվա պաշտամունքի հետագա ընթացքը դեր եղբայրներս որ խոսքի դերցնեն ծառայությունները եկեղեցություն ամեն բան որ որ ծառայի քո անվանը եւ փառքի համար եւ լսողներին էլ դեր մարմատներանք ովքեր առաջին անգամ են ուսում շնորհ տաս դեր քո խոսքը իրենց սրտերի մեջ ընդունելու եւ ունենալու փրկություն հավիտենք ինքյան Հիսուսի Քրիստոսի անունով ընդրեցինք օրհնյալ լինես Հրավորվես հայր որդի եւ Սուրբ Հոգի Հալելույա Ամեն Տերը օրհնի Տեր օրհնի Աբրահամ եղբայր ջան ասում ենք քեզի Աստված օրհնի եւ ասում ենք մինչ հանդիպում Տերը շատ օրհնի Բարևներ մեր կողմից բոլոր եղբայրներին Դուք եք նմանապես բոլորին Չերնջեն բարևներ։ Մենք բոլորս ասում ենք նույն շրջանը, ասում ենք հիշեք ներյալները, կարծեք թե դուք էլ մարմին ունեք։ Բոլորս էլ նույն դժվարությունով ենք ասում։ Այո, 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 Տեր։ Բոլորն էլ մեկս մյուսի համար, մեր ընտանիքների համար Հիսուսի արյան ծածկոց նրա խաչի զորությունը հրճակենք մեր բնակարանների վրա։ Ամեն։ Աստված շատ օրհնի, Աբրահամ եղբայր ջան, քեզի Տեր օրհնի, ասում ենք Փառք Հիսուսին եւ մենք միանում ենք սակրամենտո մեր երիտասարդները ընդեղ պետք է մեր համար ոտանավոր արտասանեն Տերը օրհնի մենք ձեզ լսում ենք Լիաննա քույրիկին Տերը օրհնի Ուպիղատոսն էտ ծվերից վար Հիսուսի մահվան վճիռն անարդար, արյունի ծարավ գազազած մարդիկ, փրկչի մարմինը հափշտակեցին, ծեծվելով ինչպես մեղապարտ վերջին, Հիսուս, որ եկավ փրկության համար, ծանր խաչն առած վտիտ ուսերին, դանդաղ քայլում էր դեպի Գողգոթա, Ընկնում էր հաճախ, էլ չէր դիմանում, մարմինը ցավոտ հարվածների տակ, ծնկներն այլևս չէին ենթարկվում, ինչ ծանր խաչը ուսերին դրված, փշպսակը խայթոցների պես, արյունատում էր ճակատը վսեմ, և ապտակները թուք ու մրի հետ, սառնվում էին երեսին լուսե, Եվ շառաչում էր մտրակը մեջքին, երբ տկարանում ընկնում էր հանկարծ, բայց աղոթում էր նույնիսկ այդ պահին, մեր գարշ մեղքերի թողության համար, Եվ աղերսում էր հայացքը վերև, ողորմած սրանց, ով հայրին բարի, սրանց համար եմ այս խաչը կրել, Սրանք բաժին են չարչարանքներից, այլևս ուշ չկար, ու գետնատարած, հազիվ հազ կարչած սեփական խաչից, փրկիչ ներսողում աշխարհի առաջ, աշխարհի մեղք առած ուսերին, հասան Գողգոթա, պիտի կատարվեր այն միակ դեպք այս մեծ պատմության, Ռուս պատճառով մահը պիտի մեռներ, Հիսուսի մեղված ոտքերի առաջ,
Hiç erom gandans maktan zarantum Yavru gastetum Sireni vortu pırgıtyan hamar Batvaş çerneram vor haçi vera Pırgıç nerzovum Hamayın martvutyan Sirt nergırakvum anzorutyan meç Zarrat açkerov naylov verev Ոնց էին տանջում իր որդուն անմեղ, որ պաչի համար ոչ մի մեղ չուներ, որ անցել էին մարդիկ աչքերով և ականջներով խլացել անդարձ, մոռացան կույրի բացված աչքերը և հաշմանդամին տաճարի առաջ, մոռացան նույնիսկ չորս օրվա մեռած հարություն առած Ղազարոսն անգամ, Հրաշտ, որ չեղած ու չտեսնված, աչքով ույր եղան, սրտով քարացած, նայում էր, մայր էր, և հիմա նրան ուրիշ ոչ մի բան չէր մխիթարում, քանզի տեսնում էր, որ խաչի վրա իր որդին ցավից ոնց էր տանջվում, ու շշնջում էր համրացած ձայնով, Կրծքից դուրս եկող, ցավով անսպող, Հիսուս, զավակս, թող ինձ խաչեին, միայն թե որդիս քեզ չտանջեին։ Եվ ամեն անգամ, երբ հարվածների ցավից ցնցվում էր մարմինը որդու, թեև այդ պահին մարդկության համար, փրկության վերջին զոհն էր մատուցվում, Թեև իր որդու խոցված մարմնի վերքերից քավիճ արյունն էր հոսում, Մարիամը մայր էր և նրա սրտում, որդու ցավերից դաշույն էր խրվում, Մինուճարը չէր, բայց միակն էր նրա, իր առաջնեկը հոգու ցղացած, և ինքն անզոր էր, երբ իր սիրելին կանված էր խաչին, Արյունա շաղավ, ուզում էր մեկնել ձերքերը վերև, մատներով հանել գամված մեխերը, արձունքներ անզոր աչքերին սարել, սիրտներ խոցոտում, որդու ցավերը, նայում էր որդին, որդին աստված էր, բայց և այդ պահին զավակն էր իր մոր, Աղ երանի թե մայրը վեր ելներ, ապերով սրպեր կրտինք նարյունոտ։ Ձարավ էր այնպես ուրդերը նրա, ծավերի միջիս ջուր էին խնդրում։ Թշվար մոր սիրտ ինչպես դիմանա, ջրի փոխարեն կացախն են մեկնում։ Մարիամը մայր էր քույրեր եղբայրներ, այն մեծ գաղտնիքը չէր բացված նրան, որ խաչին գամված սիրելի որդին, փրկության դուրն էր բացում մարդկության, չարն էր շշնջում, չէ որ աստված ես, բարի չիր խաչից, հանիր գամերը, նայր դու մորդ, եթե խիղճ ունես, ամոքիր նրա սրտի ցավերը, Եվ հանդիպեցին աչկերը որդու, ցավից տարապած իր մոր աչկերին, փշեպսակից արյունն էր հոսում, ու կատկթում էր սրտին Մարիամի, հիշիր, ինչ ասաց Սիմոն ծերունին, որ սրտիդ միջից սուր պիտի անցնի, այս խաչից եթե իջնեմ ես հիմա, ողջ մարդկությունը կորուստ կգնա, Եվ վերջապես հասավ ժամը, պիտի մեռներ Աստծո որդին, սա էր միակ այն պայմանը, որով պիտի հաղթեր մահին, և այդ պահին մթության մեջ, անօգնական ու միայնակ, անպատմելի ցավերի մեջ, Աստծո որդին խաչին գամված, Անլուր ցավերն իր մոռացած, առած մեղքը պիղծ աշխարի,
ճանապարհն էր հարթում արյամբ, նույնիսկ գալիք սերունների, ոնց էր լալիս հոգին նրա, ախ, ոչ մեկը չկորսվի աշխարհի մեջ այս անիրավ, իր այնքան թանկ զավակներից, անիծյալ էր խաչի վրա, նույնիսկ հորից լքված հեռու, աղոթում էր նա մեզ համար կյանքի վերջին վայրկյաններում, վերջին անգամ նայց վերև, նայց հեռու դարերի մեջ, սիրեց նա մեզ հավերժորեն, աստվածային սիրով իր մեծ, անզոր ճիքով բարձրացնելով, գլուխը թույլ երկինք նայեց, աղաղակով իր հաստատեց, մեղքից աստծո զզվանքը մեծ, և փշեպսակից արյունոտված, գլուխը խոնարելով կրծքին, ավանդեց հոգին հոր ձեռքերի մեջ, ամեն։ Աստված օրհնի մեր Լիանա քույրիկին, Տերը շատ օրհնի, մենք անցնում ենք Հայաստան, հարճիշտ տեղափոխում ենք Հայաստան, և միանում ենք Ազնիվ քույրիկի հետ, Ազնիվ քույրիկը միատ երկի, և մենք միանանք Իսպանիա։ Ազնիվ քույրիկ, այո, հիմա, հիմա եղբայր ջան, երգում ենք, երբ որ խաչը ուսից սարն է իր բարձրանում։ Աչը ուսիտ սարները բարձրանում, ամբութ խաչովերի սիրտեր բարձրանում, այն իմ սերներ որ քեզ տանում էր բարձում, համար եկեմու արյունու արդում, որ դարում ես դու ինձ ասում հայրաբար, ներել եմ քեզ բալես իզուր էլ մի նա, այն քո մեղքերն էին ինձ հետ էիտանում, ինձ հետ խաչնանելով այնտեղս գնա իմ սիրելի, էլ մեղ մի գործիր, անվստահությունով էլ ինձ մի գործիր, ես քեզ հետ կլինեմ, որբ չեմ թողնի միայն ինձ նմանիք եղիր խոնար հետ, վստահիր ինձ բալես գործի համարձակ, անվախ ինձ դավանի կանեմ դու սարձա, իմ լույսը հասցրու խավար սրտ
հասկացա Տեր ջան Ձեր ես գովանդակ Սիրո մեծ օվկյան ես Ամծայր Վերքերով Տերս մուժվեց վերքերս, օգնիր Տերս, օգնիր շատանասերս. Տեր ու պաշտպան եղար որդու ամտերիս, արդունքը սրպեցիր թապող այտերիս. Օգնիր Տերս ես էլ ապրեմ քեզ նման, որ մեր ճյուղեր երգեմ սերը տան Ամեն, Տերը շատ օրհնի մեր քույրիկին, ազնիվ քույրիկին, մենք հիմա միանում ենք Իսպանիա, Գեղամ եղբայր. Սա եղբայր ջան, լսվում ա? Տերը օրհնի, շատ լավ ա. Հա, փառք Հիսուսին. Տերը շատ օրհնի. Մենք հանձնում ենք Սուրբ Հոգուն, թող Սուրբ Հոգին առաջնորդի, Տեր օրհնի. Շնորհակալ եմ Տեր օրհնի եղբայր ջան. Սիրային խաղաղություն ձեզ, ողջում եմ բոլոր քուր եղբայրներիս և բոլոր նորահավատներին, ովքեր ես հնարավորությունը ունեն և հետևում են այս կայքով աշնամունքներին, թող Տերը օրհնի, զորացնի ձեզ, որ ամուր կպտնեք Տիրոջը և Աստծո խոսքին, և գտնեք հավիտենական կյանքը և երբեք Հիսուսին բաց չթողնեք, հառակածում ասում ա, որ իրեն ամուր բռնողներին Աստված երջանիկ կանեն։ Բայց արդից օգտվելով ամեն բանից առաջ կուզենամ իմ ցավակցությունը բերեմ նաև մեր Ռեմոն եղբորը, թող Աստված մխիթարի, ես գիտեմ, որ եղբայրս հոգևոր ա և ինքը կգտնի Աստծո մխիթարությունը, թող Աստված զորացնի և մխիթարի իր բոլոր գերդաստանին։ Սիրելներ, անկեղծ ասած, ես հետևյալ համարից կուզենամ սկսեմ խոսքս Եսայ Մարգարեության 55-րդ գլխի 8-րդ խոսքից։ Աստծո խոսքը հետևյալն ասում է, որովհետև իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն, և իմ ճանապարհները և ձեր ճանապարհները իմ ճանապարհները չեն, ասում է Տերը, այլ ինչպես որ բարձր է երկինքը երկրից, նույնպես էլ բարձր են իմ ճանապարհները ձեր ճանապարհներից, և իմ խորհուրդները ձեր խորհուրդներից։ Տեսնում ենք Աստված հետաքրքիր, Աստված ինքն ա սահմանում և Աստված ինքն ա ասում, որ իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն, և ինչ ճանապարհները ձեր ճանապարհները չեն, և ցուցադրել է այդ բաժանության սահմանը։ Տեսնում եք ինչքան անկարելի մի բան է մարմնավոր ձևով հաղթարել այդ սահմանը, դա հնարավոր չի սիրելներ, դրան հասնելու համար, որպեսզի մենք ունենանք աստվածային խորհուրդներ, որպեսզի մենք ունենանք Աստծո ճանապարհը, մենք պետք է հոգով այս ամենը նայենք և հոգով քայլողները, այսինքն մարմնավոր խորհուրդներից կարող են քայլել և ունենալ Քրիստոսի խորհուրդը և Աստծո ճանապարհները։ Անկեղծ ասած, ես մի տենց օրինակ եմ ուզում նայենք միասին Թվոց գրքից հետևյալ գլուխը 21-րդ գլխի 4-րդ խոսքերից կուզենամ կարդամ։ Այստեղ հետաքրքիր մի բան ա, որ պատահել ա Իսրայել ժողովրդին, երբ որ նրանք Եգիպտոսից դուրս եկան և անապատով պետք ա հասնեին Քանանի երկիր։ Եվ 4-րդ խոսքի շարադրանք հետևյալն ա մեզ ներկայացնում. Եվ հովր սարից կարմի ծովի ճանապարհով չվեցին, որ Եդոմի երկրով պտույտ տան և ժողովրդի սիրտը նվաղեցավ ճանապարհին, և ժողովուրդ Աստծո դեմ և Մովսեսի դեմ խոսեցին. Ինչու՞ մեզ Եգիպտոսից հանեցին, որ անապատում մեռնենք, որտև հաց չկա, ջուր չին, հացից մեր սիրտը զզվել է։ Եվ Եհովան ժողովրդի վրա կիզող օձեր ուղարկեց և կծեցին ժողովրդին, այնպես որ Իսրայելից
շատ ժողովուրդ մեռավ։ Եվ ժողովուրդը եկավ Մովսեսի մոտ եւ ասեցին. Մենք մեղանչեցին Եհովայի դեմ եւ քեզ դեմ խոսելով։ Աղոթք արա Եհովային, որ մեր վրայից օձերը վեր առնի։ Եվ Մովսեսը աղաչեց ժողովրդի համար։ Եհովան ասեց Մովսեսին. Քեզ համար մի կիզող օձ շինիր եւ նրան դիր մի ձողի վրա եւ կլինի ամեն օր որ կծվի թող նրան մտիկ տա եւ կապի։ Եվ Մովսեսը մի պղնձի օձ շինեց եւ ձողի վրա դրավ այն եւ եղավ որ օձը երբ որ մարդին կծում էր նա մտիկ էր անում պղնձի օձին եւ առողջանում էր ամեն։ Տեսնում ենք շալադրանքը շատ տենց պարզ հասկանալի գրում ավ երբ որ մարդիկ արդեն անապատում էին հա նրանք սկսեցին տրտընջալ եւ բողոքել Մովսեսին ասելով հետեւյալը որովհետեւ հաշ չկա ջուր չկա եւ այս չնչին հացից մեր օքին զզվելա հա մեր սիրտը զզվել այս չնչին հացից եւ այս տրտունջը բարձացավ Եհովայի առաջին Աստծո առաջին սիրելներ եւ Աստված օձեր անեց եւ խացեցին Իսրայել ժողովրդին եւ շատերը մահացան տեսնում ենք լուրջ հարված հա Աստծո կողմանը որովհետեւ մարդիկ տրտընջացին Աստծո դեմ Եվ տեսնում ենք, որ ժողովուրդը եկավ Մովսեսի մոտ եւ ասեցին, որ իրականում մենք մեղաչեցին տիրոջ առաջ եւ նրանք խնդրվածք էին բերել, որ Մովսեսը աղաչի Աստծուն, աղոթք անի Աստծուն եւ նրանք հետեւյալն էին խնդրում, որ Աստված վերառնի օձերը անապատից։ Սիրելներ, ես մի փոքր ուզում եմ խոսեմ այդ խորհուրդների մասին այսօր, թե ինչպիսի խորհուրդներ կան մեր սրտերի մեջ եւ Աստված ինչ ա ուզում անի։ Տեսնում ենք, որ այս մարդիկ իրականում այդ խորհուրդը բարձրացավ իրանց մեջ, որ իրականում հացը քիչ է, հա ջուր չկա, եւ այլն իրանք հոգնել են, եւ Աստված նրանց տանում է մի ճանապարհի մեջ, որ կասես խանգարում է, կպել է նրանց հանգստին, կպավ իրանց սրտի կուրքերին սիրելներ։ Երբ որ մարդը քայլում է Աստծո ճանապարհների մեջ, այդ ճանապարհների մեջ չի կարա մարդ իր կուրքերով քայլի, պետք է կուրքերը կործանվեն անապատում ճանապարհի վրա, եւ մարդը պետք է հեռանա իր մարմնավոր խորհուրդներից, ընդունի Քրիստոսի հավիտենական խորհուրդը, հավիտենական կյանքը եւ կասես իրանք առաջարկով եկան Մովսեսի մոտ, որ աղոթք անե Մովսեսը եւ Աստված վերցնի օձերին անապատից։ Կասես իրանք հուշում էին Աստծուն, թե Աստված ինչպես վարվի իրանց հետ այս պարագայում։ Նրանց համար լավագույնը կասես, որ օձերը ինչպես առաջ չկային, այնպես էլ հիմա Աստված վերցնի օձերին, որպեսզի օձեր չլինեն անապատում։ Բայց տեսնում ենք, որ Աստված այդպես չվարվեց, Աստված իրանք խորհուրդը չընդունեց։ Աստված մեկ ուրիշ ճանապարհ բացեց եւ մեկ ուրիշ բան առաջարկեց Մովսեսին։ Ասես դու մի հատ պղնձի օձ պատրաստիր եւ ձողի վրա բարձրացրու, երբ որ մարդը կխացնվի այդ օձերից, թող նայե ինչ հեռավորություններ կլինի, թող նայե այդ օձին, այդ հա արցանին կարելի ասել, եւ ինքը պետքա առողջանա։ Եվ այդպես է լինում էր, երբ որ մարդը խացնվում էր, ինքը նայում էր օձին եւ առողջանում էր սիրելներ։ Այստեղ կասես Աստված ուզում է, որ մարդու ուշադրությունը մարմնավորի շեղի եւ տանի դեպի հավատքին, նա տանի մի պարզ բանի։ Մարդ Աստված ինքը լավ գիտեր, որ թեև մարդը եթե օձերը վերցնի, մարդու սրտի մեջի տրտունջը չի դադարի։ Մարդը պետքա դեռ շարունակեր տրտընջալ եւ այդ տրտունջների ժամանակ բնականը Աստված թույլ կտար, որ օձերը խացեին մարդկանց նորեն։ Բայց այդ ժամանակ ինքը քիշեր իր մեղքը, իր տրտունջը, որ Աստծո դեմ մեղքը, եւ իր հայացքը կուղեր այդ պղնձե օձին, եւ ինքը պիտի առողջանար։ Սիներ Հովանու ավետարանում ուզում եմ հետեւյալը կարդամ։ Հովանու ավետարան 3-րդ գլուխ 1-ը հետեւյալն ասում. Հովանու ավետարան 3:14-ն եմ ուզում կարդամ, եւ ինչպես Մովսես օձը բարձրացրեց անապատում, այնպես էլ պետք է մարդի որդուն բարձրացրի, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, ամեն։ Տեսնենք, որ այստեղ Քրիստոսը խոսում է եւ ասում է, որ ինչպես Մովսեսը օձը բարձրացրեց անապատում, հիշեցնում այս օրինակը, որ պատալ էր Իսրայել ժողովրդին, եւ ասում է, այնպես էլ մարդու որդուն պիտի բարձրացնեն, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Եթե այնտեղ խոսքը գնում էր ենթադրենք ժամանակավոր, հա, մարմնավոր առողջության մասին, ժամանակավոր կյանքի մասին, ապա այստեղ Հիսուսը խոսում է մեկ բանի մասին, որին նայելով դու հավիտենական կյանք պետք է ունենաս, որ ամեն նրան հավատացողը, հա, հավիտենական կյանք պետք է ունենա։ Մեր Աբրահամ եղբայրը արդեն խոսքի մեջ կարդաց այդ համարը, որ Հովանու ավետարանում գրված է 8-րդ
ուտերոր գլուխը, ա ուտերոր գլխից երբ որ կարդաց եղբայրը, որ երբ որ ինձ բարձրացնեք, հա, այն ժամանակ կիմանաք, որ ես եմ։ Երբ որ մարդի որդին բարձրացնեք, այն ժամանակ կիմանաք, թե ես եմ։ Իրապես սիրելներ, ես չգիտեմ այսօր մեզանից յուրաքանչյուր ինչ պրոբլեմ ունի, այսօր այս վիճակները, կասես մի քիչ նման են այն պարագայում, երբ որ Իսրայել ժողովուրդը գտնվում էր անապատի մեջ։ Բայց Աստված ասում է, որ ես քեզ համար փրկության դուռ ունեմ, Աստված քեզ հորդորում է եւ ասում է, որ դու քո խորհուրդներից դադարի, նայ Քրիստոս խաչին, նայ քո փրկությանը, այնտեղից է գալիս քո փրկությունը։ Եվ կուզենամ նոր ուխտից սենց մի երկու օրինակ հիշեցնեմ, ուղղակի համ մի հետեւյալը, թե մարդը իր խորհուրդներից ելած ինքը ընտրում է իր ճանապարհը, բայց երբ որ մենք խորհուրդները փոխվում են, մեր ճանապարհներն էլ են փոխվում, մեր խորհուրդներն են, որ թելադրում են մեզ, թե ինչ անենք եւ ինչպես վարվենք, եւ ըստ դրա մենք ընտրում ենք մեր ճանապարհը։ Ես անկեղծ ասած Մաթեոս ավետարան չեմ ուզենա կարդամ, 9:20-ում եւ Ղուկաս ավետարան 8:43-ում խոսում է այդ տերատես կնոջ մասին, մի կնոջ մասին, որ ինքը հիվանդ էր, եւ այնտեղ Ղուկաս ավետարանում մանրակրկիտ գրում է եւ ասում է, որ ինքը իր ամեն իջքերը ծախել էր եւ բժիշկներին էր տվել։ Այսինքն նրա մեջ սկզբնական այդ խորհուրդը կար, որ եթե ես ինչ որ ունեցված կունենամ եւ վճարեմ, կարող ունակ լինեմ վճարելու բժիշկներին, ապա գուցե եւ բժշկություն գտնեմ։ Եվ այդ խորհուրդներով ինքը այդ ճանապարհ անցել էր։ Ինքը գրված է, որ ինքը ամեն բան արել էր, բայց ոչ ոք չէր կարողացել նրան օգնել։ Եվ ահա ինքը լսում է Հիսուսի մասին, եւ ահա լսում է մի նոր լուր, մի նոր բժշկի մասին, որ մինչ այդ ինքը չգիտի։ Եվ ինքը լսում է, որ ինքը շատերին, Հիսուսը շատերին է բժշկել, շատ քույրերի տեսություն ա տվել, շատ կաղերը գուցե քայլել են, եւ այլն եւ այլն։ Եվ իրամ սրտի մեջ մի նոր խորհուրդ ա բարձրանում, սիրելներ։ Եվ ինքը այդ խորհուրդի ելած ինքը դիմում ա, որոշում ա, որ մոտենա Հիսուսին։ Եվ ինքը կասես ամենաչնչին ա ուզում Հիսուսից, այնտեղ իր սրտի մեջ մի հատ խորհուրդ ա բարձրանում, որ մենակ ես կպնեմ նրա հանդերձի ծայրին։ Ես երկար է խորում, ասում եմ, ինչ հետաքրքիր ա, ինչի համար ա այս կինը իր սրտի մեջ հենց այսպես դավանում, որ կպնեմ միայն Հիսուսի հանդերձի ծայրին։ Ինքը չի ասում գնամ Հիսուսը թող ձեռքերը դնի իմ վրա կամ դիպչի ինձ եւ ես անպայման կբժշկվեմ։ Ինքն ա որոշում, ասում ես դիպչեմ նրա հանդերձի ծայրին։ Եվ սա ինձ շատ ուրախացրեց, սիրելներ։ Ինքը կասես ամենաչնչին ա ուզում Հիսուսից, ամենափոքրը։ Եվ Հիսուս իր խոսքում, երբ որ վարդապետում եւ սովորեցնում էր, հետեւյալն ասում. նայ երկնքի թրջուններին, որոնք ոչ կսերմեն, ոչ կամբարեն, բայց ձեր երկնավոր հայրը նրանց կկերակրե, որքան առավել ձեզ, ով թերահավատներ։ Եվ իմ սրտի մեջ հետեւյալն ա բարձրանում, սիրելի իդեականը, երբ որ նայում եմ թրջուններին կամ այս ճնճղուկներին, հա, որոնք շատ փոքր թրջուններ են, ես մտածում եմ իրանք իրականում ինչքան փոքր կերակրի կարիք ունեն, ինչքան մի փոքր բանի կարիք ունեն իրանք գոյատևությունը պայելու համար։ Եվ սա իրականում կապում եմ, որ այդ կինը այս թրջունն էլ փոքր բան է, բայց իրանք ապրում են, սիրելներ։ Եվ այստեղ Աստծո առատ ողորմությունն է երևում։ Կարևորը, որ մենք հավատքով կպնենք, եւ Հիսուսի մեջ մեծ ու փոքրը չկա, սիրելներ։ Ինքը որ տալիս է, ինքը լիությամբ է տալի, դա բավարարում է մեր սպասելիքներից, ինքը առավել մի բան է մեզ տալի։ Թող Տիրոջ Աննա փառավորվի, որ իականում այս կինը կպնելով Հիսուսին, իր խորհուրդները երբ որ փոխվեցավ, իր ճանապարհն էլ փոխվեցավ եւ ինքը մոտիկացավ Հիսուսին։ Եթե մենք մնանք մեր մարմնավոր խորհուրդների մեջ, երբեք չեն կարող հանդիպել Տիրոջը։ Երբ որ Հիսուսը նույն Ղուկաս ավետարանում 5-րդ գլխում, երբ որ կարդում ենք, սիրելներ, երբ որ Հիսուսը Պետրոսին խնդրեց, ասեց, որ նավակը մի քիչ խորը տար եւ ձեր ուրկանները գցեք որսի համար, Պետրոս երաժարվա, կասես, հա, սրտի մեջ մի խորուրդ բարձրացավ եւ ասեց, «Վարդապետ, կուզենամ ես կարդամ, սիրելներ»։ Ինքը հետեւյալ խոսքերն ասեց, եւ Սիմոնը պատասխանեց եւ ասեց նրան, «Վարդապետ, բոլոր գիշեր աշխատեցան եւ ոչինչ չբռնեցինք, բայց քո խոսքի համար ուրկանը կգցեն»։ Որտեղ լինի Տերը, սիրելներ, իրականում Պետրոսը իր խորուրդն ուներ, ինքը պրոֆեսիոնալ ձկնորս էր, ինքը լավ գիտեր, որ ժամին պետքա փորձ անել ձուկ բռնել եւ որ ժամին ոչ։ Ինքը ամբողջ գիշեր աշխատել էր, հա, այստեղ իր խնդիրն է, եւ ինքը անկեղծությամբ ասում է, որ մենք, ես ասում եմ, Հիսուս, ամբողջ գիշեր աշխատել եմ եւ ոչինչ չեմ բռնել։ Այսինքն իր խորհուրդներ ինքը պարզ բերում է Տիրոջ առաջ եւ ասում է, «Բայց քո խոսքի համար, ուրկանը կգցեմ»։ Այ երբ որ ինքը ուրկանը գցում է, սիրելներ, տեսնում է, որ իրականում ինքը ինչի է հանդիպում այդ մեծ որսին, եւ ինքը
Հիսուսին դիմելով հետևյալն ասում. Ինձանից դուրս գնա, որ ես մեղավոր մարդ եմ, Տեր։ Որդին լինի մեր տիրոջ անունը, Աստված այսօր իր կերպերը ունի մեզանից յուրաքանչյուրին մոտիկանալու, մեզանից յուրաքանչյուրին սովորեցնելու իր ճշմարտության ճանապարհը, որ մենք հրաժարվենք մեր մարմնավոր խորհուրդներից։ Մարմնավոր խորհուրդները, որտեղ Ռոմեացիների գրքում 8-6 առաքյալ հետևյալն է գրում, որտեղ մարմնավոր խորհուրդը մահ է եւ հոգու խորհուրդը կյանք եւ խաղաղություն։ Այսինքն, երբ որ մենք մարմնավոր ձևով ենք խորում սիրելներ, այդ մարմնավոր խորհուրդների մեջ մենք չենք կարա մոտիկանանք Քրիստոսին։ Մարմնավոր խորհուրդը իր մեջ խաղաղություն չի կարա բերի մեր մեջ սիրելներ։ Երկնքից իջած խորհուրդը, յետնային խորհուրդը իր մեջ բերում է խաղաղություն, բերում է սեր, հեզա, հլույա, հնազանդա եւ իր մեջ աչառություն չկա։ Եվ Կողոսացիներ գրքում առաքյալը մեզ հիշեցնում, ասում է, եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է հորաճկողը նստած։ Մենք պետք է ամեն ատեն սիրելներ իրականում կարողանանք հասկանանք Տիրոջ ուզածը։ Պողոս առաքյալը հիշեցնում է մեզ Կորինթացիների գրքում, ասում է, որ ամեն բան ինձ օրինավոր է, բայց ամեն բան չէ, որ ինձ շինություն է բերում։ Ամեն բան ինձ օրինավոր է, բայց ես ոչ մի բանի իշխանության տակ պիտի չլինեմ։ Եթե նայելու լինենք, ասես, երբ որ կարդացինք Թվոց գիրքը սիրելներ, այս մարդիկ ասես օրինավոր էր, իրանք իրավունք ունեին հաց ուզելու Աստծուց, որտեղ սոված էին, ասես, իրավունք ունեին ջուր ուզելու, որտեղ ծարավ էին, ասես, դա օրինավոր է, այս մարդկային պահանջ է սիրելներ։ Բայց այստեղ առաքյալը մեզ հիշեցնում է եւ ասում է, բայց մենք ոչ մի բանի իշխանության տակ պիտի չլինենք։ Տեսնում ենք, որ ստեղ մարդկանց սրտերի մեջ հավատքը բարձրացած չէր առաստված, իրանց խորհուրդները բոլորովին ուրիշ էին, նրանք գտնում են ինչ-որ բանի իշխանության տակ սիրելներ, եւ Քրիստոս եկավ, որպեսզի մենք ազատվենք ամեն տեսակ օտար իշխանությունից։ Դա կլինի հացի կարիք, դա կլինի աշխատանք, մի բան, որ մեր մտքի, մեր էության ողջ գոտին գրավում է եւ մեզ վրա ճնշում է բանաստում, ինքը իշխում է, ասես, մեզ ասում է, ստիպում է, թե մենք ինչպես վարվենք։ Բայց Քրիստոսի մեջ, երբ որ դու ճանաչում ես Աստծուն, դու ճշմարիտ ազատագրություն ես ձեռք բերում եւ պատրաստ ես անելու այն, ինչ որ Աստված ինքն է ուզում քեզանից։ Եվ նորեն անդրադառնալով, սիրելներ, Հովանու Ավետարանի այն խոսքը, որ արդեն հիշեցրեցին, որ Հիսուս ասեց, երբ որ ինձ բարձրացնեք, այն ժամանակ կիմանաք, որ ես եմ։ Ուզում հետեւյալն ասեմ, որ մենք էլ որպես քրիստոնյաներ, երբ որ դառնում ենք Տիրոջը, ուզում ենք Հիսուսի հետ ճանապարհ անցնենք, մեր կյանքում հանդիպում են լուրջ դժվարություններ, լուրջ խնդիրներ, լուրջ խնդիրներ, եւ կասես մարդիկ հաճախ մեզ ուզում են խաչի անել, սիրելներ։ Հիսուսը, երբ որ խաչի վրա էր, ինքը ոչ ոքի չսպառնաց, ոչ ոքի չնախատեց, ոչ ոքի չասեց, այ ես հարություն առնեմ, հետո դուք կտեսնեք ձեզ հետ ոնց կվարվեմ, ինքը սպառնալիք նախատինքի ոչ մի խոսքեր չասեց։ Բայց շատ պարագաներում մարդիկ, երբ որ մենք ասում ենք հավատացյալ ենք, հավատացյալ ենք, գալիս է պարագան, երբ որ Աստված թույլ է տալի, որ մենք փորձենք, սիրելներ, մարդիկ իրականում երևույթը, պրոբլեմը կարա մեզ բարձրացնի խաչը։ Ինչքանով ենք մենք հավատարիմ, իրականում Հիսուսն ասեց, երբ որ ինձ բարձրացնեք, կիմանաք, որ ես եմ։ Այսինքն աշխարհը տեսավ, Աբրահամ եղբայրն արդեն հիշեցրեց, որ այդ հեթանոս հարուապետը վկայեց եւ ասեց իրա, որ սա է ճշմարիտ Աստծո որդին։ Եվ մենք էլ իրականում այսօր, երբ որ փորձության մեջ ենք, դժվարության մեջ ենք, քույրս եւ պայրս, ոչ թե ուրիշների խաչ անենք, ապա այդ խաչի վրա տեսնենք Քրիստոսի փառքը, տեսնենք այն զորությունը, որը որ մենք տակարությամբ խաչվենք, Աստված է մեզ զորացնողը, սիրելներ։ Չվախենանք այդ փորձությունների մեջ, չընդունենք մարմնավոր գաղափարները, չնահանջենք Գողգոթայից, չփախնենք, մենք ուրիշ տեղ չունենք գնալու, մենք պետք է հավատարի մնանք Քրիստոսի, նրա վերքերին, և հավատքով ընդունենք, որովհետև Քրիստոս մատնվեցավ մեր անցանքների համար և հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Օրհնյալ լինի մեր Տերը, ձեր հավատքը ամուր պահեցեք և անվերջ Տիրոջմով ուրախ եղեք, որովհետև Անիկա կենթանի է և հավիտյանս մեզ հետ է մինչև աշխարհի վերջը, ամեն։ Տեր օրհնի, Սարգ եղբայր ջան, ես այսքանով վերջացրեցի։ Տերը օրհնի մեր գեղամ աղբորը, Աստված օրհնի գեղամ ջան, ուրեմն մենք գեղամ աղբորն ասում ենք միշտ նոր հանդիպում, Տերը շատ օրհնի գեղամ ջան, եւ տեղափոխվում ենք արդեն Հայաստան, հիմա մի հատ կլինի երգ,
Եվ մեզ երկից հետո սպասումա չարենցաբանում մեր Սարգիս եղբայրը։ Ազնիվ Քուրջան։ Այո, այո։ Մենք լսում ենք։ Տեր օրհնի։ Գնանք առաջ համարցակ եւ քաչ։ 891 համարի երգն ենք երգում։ 891։ Տեր օրհնի։ Աշխարհը այս չի դադարում, հարվածում է հոգիս գերում, պայքարի մեջ վիրավորված, քեզ եմ կանչում փրկիչ Աստված. Աշխարհը այս չի դադարում, հարվածում է հոգիս գերում, պայքարի մեջ վիրավորված, քեզ եմ կանչում փրկիչ Աստված. Փրկիչ օգնիր անձիս մոլոր, մեր իր ջնջիր մեղքեր սվոլոր, ընկած եմ ես թույլու անզոր, քո կարիքն է մզգում այսօր. Փրկիչ օգնիր անձիս մոլոր, դեր իր ջնջիր մեղքեր սվոլոր, ընկած եմ ես թույլու անզոր, քո կարիքն է մզգում այսօր. Մեղավոր եմ ինձ ճանաչում, զղջում եմ և քեզ աղաչում, ինձ դատում եմ ու ամաչում, արցունքն աչքիս քեզ եմ կանչում. Մեղավոր եմ ինձ ճանաչում, զղջում եմ և քեզ աղաչում, ինձ դատում եմ ու ամաչում, արցունքն աչքիս քեզ եմ կանչում. Փրկիչ օգնիր անձիս մոլոր, մեր իր ջնջիր մեղքեր սվոլոր, ընկած եմ ես թույլու անզոր, քո կարիքն է մզգում այսօր. Փրկիչ օգնիր անձիս մոլոր, դեր իր ջնջիր մեղքեր սվոլոր, ընկած եմ ես թույլու անզոր, քո կարիքն է մզգում այսօր. Ընկած եմ ես թույլու անզոր, քո կարիքն է մզգում Աստված օրհնի մեր ազնիվ քույրիկին, Տերը շատ օրհնի, մենք ասում ենք Տերը օրհնի, և ազնիվ քրոջը մենք ասում ենք առայժմ, և կապվում ենք իրա եղբոր հետ, մեր սիրելի Սարգիս եղբոր հետ, Չարենցավան քաղաք։ Խաղաղություն սան։ Խաղաղություն ախպերս։ Տերը օրհնի։ Շատ լավ լսում է, Սարգիս։ Տեր օրհնի ախպերս։ Ահա, ես ինձ անջատում եմ, Աստված քեզ օրհնի, Սարգիս ջան։ Ձեզ էլ օրհնի։ Խաղաղություն Աստծո ժողովուրդ։ Մենք ապրում ենք շատ բարդ, բայց շատ կարևոր ժամանակաշրջան։ Այս ժամանակների մեջ մենք տեսնում ենք, որ Աստծո ձեռք հրաշալիքներ է անում, Աստծո խոսքը բարձրանում ամեն տեղ,
այն ընտանիքները եւ այն միջավայրը, որտեղ որ շատ ժամանակների մեջ Աստծո խոսքը եղել է անարգված, հիմա տեսնում ենք Աստծո խոսքը գնահատվում, Աստծո խոսքը բարձրանում եւ Աստծո խոսքը փառավորում Աստծուն մարդկանց կյանքերի մեջ։ Սա մեր սրտի ուրախությունն է, որի համար փառք ենք տալիս Տիրոջը։ Եթե մնար մարդկությանը, երևի թե մարդկությունը երբևէ իր հուժար կամքով չդառնար դեպի Տիրոջը կամ ավետարանին, բայց Աստված ստեղծեց պարագաներ, որպեսզի մարդը կարողանա դառնա իրան, փառք Աստծուն։ Նյութը, որ ուզում եմ խոսել Աստծո ողորմությամբ վերաբերվում, մարդուն ներսում եղած անհավատությունից առաջացած վախերին։ Թող Աստված օշնում ես, որ այս ժամանակների մեջ Տերը լիարժեք ազատագրություններ կատարի քրիստոնեական կյանքում, որ մարդը այդ ներքին վախերի ապրումներից լինի ազատագրված, լինի կատարյալ խաղաղության մեջ, լինի ավետարանի հաստատության մեջ, ապրի իրական հավատքի կյանքը եւ իր ապրած կյանքով կարողանա բարձրացնել Տիրոջ անունը։ Մի քանի օր առաջ այսպես զրուցում էին մի քանի հոգի եւ ես ներկա եմ լսում այս զրույցը եւ մի անձնավորություն այսպես բան ասեց։ Ասեց, գիտեք չէ, որ մարդկության 80%-ը այս վիրուսով պետք է անպայման վարակվի։ Եվ այնտեղ մի հատ հավատացյալ հետաքրքիր բան ասեց։ Ասեց, «Պաստորին, բոլորս պետք է հիվանդանանք»։ Ես սկսեցի մտածել ու խորել եղբայրներ, քույրեր։ Չէ՞ որ այդ անձնավորությունը, որը խոսում էր այդ մասին, ինքը շեշտեց, որ 80%-ը 20-ի մասին չխոսեց, բայց այս հավատացյալ իրան տեսնում էր վարակվող 80-ի մեջ։ Ինչու ոչ 20-ի։ Ես ավելի խորը սկսեցի մտածել, որ հակառակը պետք է լիներ, որ քրիստոնյաների կյանքում իրական հավատքի կյանք ապրելու ժամանակաշրջանը պիտի հիմա լիներ։ Հավատացյալները պետք է կարողանային իրար քաջալերել, իրար զորացնել, Աստծո խոսքը բարձրացնել մեր կյանքերի մեջ եւ ավելի հաստատ ապրել ավետարանի կյանքով, բայց նայում ենք, որ դեռևս մեր կյանքերի մեջ շփոթություններ կան, վախեր կան եւ տագնապներ կան։ Դրա համար ես ուզում եմ մութը, որ վերցված է երկրորդ թագավորած 22-րդ գլխից, վերջերս պաշտամունքից մեկի ժամանակ մենք առաջադարձանք։ Դավիթի կյանքի մեջ դժվարություն կար։ Ես ուզում եմ, որպեսզի ամեն մեկս մի պա այս հատվածի մեջ մեզ դնենք Դավիթի տեղը եւ տեսնենք մենք այս ապրումների մեջ, այս ժամանակների մեջ ինչ ենք զգալու, ինչ խորհուրդ է բարձրանալու մեր սրտերի մեջ։ 22-րդ գլուխ, 2-րդ թագավորած, 5-րդ համար։ Որովհետեւ մահվան ալիքները ինձ պաշարեցին, կորուստի վտակները ինձ տագնապեցրեցին, դժողքի լարերը ինձ պատեցին, մահվան որոգայթները իմ առջևս առան։ Գիտեք, այստեղ երեք բար կա, որից ամբողջ աշխարհը դողում եւ ախենում է՝ մահը, կորուստը եւ դժողքը։ Եվ Դավիթը իրոք այդ ապրումներ ուներ իր կյանքի մեջ, ասում էր, որ մահվան ալիքները ինձ պաշարեցին, սա իրականություն է, ինքը ապրել է, ինքը այս ապրումները եւ այս փորձառություն ունեցավ։ Կորուստի վտակները ինձ տագնապեցրեցին, կորուստն է եկել, դժողքի լարերը պատել են, մահվան որոգայթների մարչևն են, հետաքրքիր այս ապրումներից նեղության ժամանակ ինչ կարող է խորել Աստծո մարդը։ Իմ համար շատ հետաքրքիր է, եթե ինչ-որ մեկը, որ ունի հավատք, հիմա այս հնար այս պահերի մեջ հիվանդացածը, ինչ մտածմունքներ է բարձրանում իր սրտի մեջ, ինչ խորհուրդներ ունի, ինչով է իր միտքը մոլոկված, ինչ զգացմունքներ կա իր կյանքի մեջ, իմ համար շատ հետաքրքիր է, եղբայրներ, քույրեր։ Բայց Դավիթը այս խոր անեղության մեջ, որ շուրջ բոլորը հույսի ոչ մի նշուն չուներ, մահ, կորուստ, դժող, բայց գրված է 7-րդ համարի մեջ, Աստծո մարդ իր անելիքը գիտի նեղության ժամանակ, իմ նեղության մեջ ես կանչեցի Տիրոջը։ Մենք կարող ենք մտածել, լավ, այդ նեղության ժամանակ, որ կանչեմ Տիրոջ անունը, ի՞նչ է փոխվելու։ Ես հանդիպել եմ մարդու, որ հավատացյալ է, հիվանդության մեջ է կամ նեղության մեջ է, ասում ես Տիրոջը կանչի, ասում ես, որ կանչեցի, ի՞նչ պիտի լինի։ Այո, սանավատություն է, եղբայրներ, քույրեր։ Բայց Դավիթն ասում էր, նեղության մեջ ես կանչեցի Տիրոջ անունը, այո, Տիրոջ անունը կանչելը փրկություն է մեր համար, եւ իմ Աստծուն ես աղաղակեցի։ Եվ այսօր, երբ որ նայում ենք մեր կյանքերի մեջ, որքան դժվարություններ եւ նեղություններ կան,
Իշքան արքեքների են հանդիպել քրիստոնյաներ իրանց կյանքում, եւ շփոթված են, ագնապած են, ինչ անեն, ոնց անեն։ Գոնե այն ժամանակ լավ էր պաշտամունքները կար, կարողանում էին գնալ, ասում էին հոգսերի համար աղոթում էին, ձեռնադրում էին, աղոթում էին, հիմա ոչ մի բան չկա, ես ինչ անեմ։ Ես եմ եւ իմ պրոբլեմը։ Ես Սատանան ասում եմ, այս մահ ավելի մոտիկ է, հիմա քեզ քան առաջ էր։ Նայ, կորուստն է հասել քեզ արդեն։ Բայց Դավիթն ասում է հենց այդ ժամանակ, այդ փաստի մեջ, այդ իրականության մեջ ես Տիրոջ անունը կանչեցի։ Իմ օրդորնա քեզ եղբայրես եւ քույրես, ես հիմա չգիտեմ դու որտեղ ես։ Ինչ տեսակի վշտեր ու տարապանքներ են պատել քեզ, բայց սովորիր կանչել Տիրոջ անունը քո կյանքում։ Կանչի Տիրոջ անունը եւ գրված է ես իմ Աստծուն աղաղակ բարձրացրեցի։ Կոկու աշխարի մեջ թող բարձրանա աղոտ դեպի Աստված, հավատքից բխած աղոտ, որ դու կանչում ես քո հոր անունը, դու կանչում ես քո փրկչի անունը, քո աչքերը Գողգոթայի վրա ուղված, նայում ես Տիրոջ եւ ասում ես, իմ ամբողջ ապավինությունը քո վրա է տեր։ Աչքս նայում է դժոխք, մա, կորուստ, բայց իմ ոգևոր աչքերը նայում է քեզ, եւ քեզանից կյանքի ուրախություն է գալիս իմ անձիս մեջ։ Ասում ես աղաղակեցի Տիրոջը, ես կանչեցի Տիրոջ անունը, այո Տիրոջ անունը ամուր աշտանակ է իրան կանչողների եւ ապավինողների համար։ Մենք Հիսուսի անունը միայն չենք վերցնում մեր շուրթերի վրա, մենք Հիսուսի անունը կրում ենք մեր սրտերի մեջ, մենք նրա անունով ապրում ենք, նրա անունով լեցվում ենք, նրա փառքով ծածկվում է մեր կյանքը, եւ որ մենք հավատարմությամբ ապրում ենք նրա համար։ Եվ գիտեք ինչ է գրված, Տերը երկնքից խոնարհեցրեց եւ իջավ, նա իջավ, որովհետեւ երկրի վրա կար մեկը, որը հավատքով կանչում էր նրան։ Այո, նեղության մեջ Դավիթը կանչեց, մենակ էր, իրա կողք ուրիշ աղոթողներ չկային, իրա մասին երևի շատերը մոռացել էին, չգիտեին իրա տեղը, որտեղ է Դավիթը, բայց Դավիթ այդ ապրումները մենակության մեջ կրում էր։ Աղաղակեց Տիրոջը եւ գրված աննա խոնարեցրեց երկինքը եւ իջավ։ Ես հավատում եմ, որ եթե այսօր դու սրտանց խոնարհվես Տիրոջ առաջ, քո անձը խոնարեցնես Տիրոջ առաջ ու դու ել կանչես քո նեղության մեջ, քո աղաղակը բարձրանալու առջև, Տերը պատրաստ այցելելու նաեւ քեզ։ Նա երես չի դարձել քեզանից, նա ճանապարհներա որոնում քեզ մոտիկանալու համար։ Այսօրվա այս պաշտամունքները, որ ասված առատությունով այս հնարավորությունը տվել է, նպատակը նայա, նա ավետարանի խոսքով ուզում է մոտիկանալ քեզ։ Եվ գրված է նա իջավ, իջավ, եւ գրված է 19 համարի մեջ ինձ օգնական եղավ, ուզում էր ասել Դավիթը, այդ ահավոր ապրումներից մեջ իմ համար փրկություն եղավ Տիրոջ անունը կանչելը։ Սա ճշմարտություն է ոչ միայն Դավիթի համար, սա ճշմարտություն է ոչ միայն ինուխտի մեջ, սա ճշմարտություն է նաև այսօր, սա ճշմարտություն է նաև իմ եւ քո համար, եղբայրս եւ քույրս։ Տերը եկավ եւ ինձ մեծուկ եղավ, Տերը եկավ եւ ինձ օգնեց, զուրա մարդկանցից ակնկալել օգնություններ, զուրա պատերազմների ժամանակ սարերին, բլուրներին, ձիերին ու կարքերին ապավինելը։ Աստված մեզ հոգևոր կյանքի մեջ սովորացրել է կարևոր ճշմարտություն, Երանի նրան, որի հույսը Իսրայելի Աստվածն է։ Եվ շարունակությամբ հետաքրքիր բաների մասին է խոսում Դավիթը, ասում է, որովհետև դու ես իմ ճրագով Տեր, Տերը լուսավորելու է իմ խավարը։ Եթե ինչ որ մի բան իմ կյանքում այն չի, ես հավատում եմ, որ Տերը պիտի լուսավորի։ Եթե դու իման այում ես, քննում ես քո անձը եւ տեսնում ես քո սխալունքները, տեսնում ես այն պահերը, որի մեջ լուսավորված չի քո կյանքը, հիմա նայիր Տիրոջը, դարձիր քո սխալից եւ ասա, ով Աստված, ես ուզում եմ, որպեսզի դու իմ ճրագը լուսավորես քո լույսով, թող իմ ճրագը վառվի քո լույսով, ասում է Սաղմոս 2-ում, որովհետեւ քեզանով կվազեմ գունդի վրա եւ իմ Աստծո Փարիսից կանցնեմ։ Այս համար ես որ կարդացել եմ, այնքան մխիթարություն ա եկել ինձ վրա, շատ հրաշալի բաների մասին ա խոսում։ Քեզանով կվազեմ գունդի վրա,
Հետաքրքիր, մի մարդ էր ինչ պիտի անի գունդի վրա վազելուց։ Գունդի մեջ հարյուրավորներ են, գունդերի մեջ հազարավորներ են, բայց ինքը չի ասում, ես փախնելու եմ գունդերի առջևից։ Դավիթն ասում է, ես գնալու եմ գունդերի վրա։ Գիտեք, ես այսպես եմ հասկանում այս խոսքը, որ Դավիթը չի ասում, ես իմ զորքերով կգնամ գունդերի վրա։ Չի ասում իմ բանակներով կգնամ, չի ասում իմ ձիերով ու կարքերով կգնամ։ Դավիթն ասում է, ես իմ Աստծով գնալու եմ գունդերի վրա։ Ես հավատում եմ, որ Դավիթ այս խոսքերը ասելուց իր ներսում այդ գունդերի վրա հաղթության հավատք ուներ։ Նա գիտեր, որ գնալու է եւ Տերը հաղթություն ա տալու իրան, որովհետեւ ինքը գնում Աստծուց մոտ։ Ես ուզում եմ, որպես այս պահի մեջ, եթե քո աչքերին քո նեղությունները ու օքսերը գունդերի պես շատ են, գիտեք, մարդկային բնույթը այդպես է, խնդիրները մեծացնելու հակում ունի ադամական բնույթը։ Եվ որ մեկի մոտ ասում ես գլուխը ցավում, այնքան ասում է, «Ա, քո գլուխն է ցավում, իմ համ գլուխն է ցավում, համ մեջքս է ցավում, համ այս է ցավում»։ Մարդկային բնույթն է այսպես, իղբայրներ քուրեր։ Եվ եթե դու էլ այսօր նայում ես ու տեսնում ես, որ գունդերի պես շատ է քո նեղությունները, քո տառապանքները, քո ցավերը եւ քո հիվանդությունները, Դավիթն ասում է, «Ես գնալու եմ իմ Աստծո, գնալու եմ այդ գունդերի վրա»։ Եվ այդ գունդերը այլևս չեն լինելու իմ կյանքի մեջ, ես կգնամ նրա վրա իմ Աստծու անունով եւ իմ Աստծով ես Փարիսից կանցնեմ։ Հեշտ բան չի Փարիսից անցնելը, եղբայրներ քույրեր, հեշտ բան չի։ Հիշում եք, որ Իսրայելը եկավ Երիքովի Փարիսների առջև, նրանք չկարողացան անցնել, թե նրանց համրանքը շատ էր, բայց չէին կարողանում անցնել, մարդկորեն անհնարին էր։ Եվ այսօր, եթե դու քո քրիստոնյական կյանքի մեջ եղբայրես եւ քույրես հանդիպել ես ինչ որ պարիսպների եւ քեզ թվում է, թե այլևս պարիսպների մոտ պիտի վերջանա քո կյանքում ամեն բան, շատ անգամներ մարդկային բնույթը, անավատությունը, սատանան խոսում են հենց այդ ժամանակ, երբ որ քո առջև պարիսպ է կանգնած, այս մտքերն ա գալի հավատացյալին, այս պարիսպի պատի տակ դու կմեռնես։ Լացի, ողբա եւ մեռի ես Փարիսպիտակ, որովհետեւ դու չես կարող Փարիսպից այն կողմ անցնել։ Մինչեւ այստեղ լավ էր, ստացվում էր, բայց որ հասել ես արդեն ես Փարիսպին, այստեղից անցնել արդեն անհնարին է։ Գիտեք, ինքը մադրկեր հավատացյալն ասում է, որ մարդը քրիստոնյան, ասում է, գիտես ինչ ժամանակներ առաջ գլխացավ ունեի, աղոթում էր, լավ էր, անցնում էր, փառք ասում, բայց հիմա հենց հիվանդությունով եմ հիվանդացել, որ նայում ես, որ սատանան ամոզել է եւ խափել է մարդուն, որ այն ժամանակ եղած այն գլխացավը փոքր թվացող Փարիսից անցնել հնարավոր էր, բայց հիմա ուրիշ է խնդիրը։ Այո, կարող է խնդիրը ուրիշ է, բայց մեր փրկիչը նույնն է երեք այսօր ու հավիցյան։ Այո, դժվարությունը տարբեր է, բայց Քրիստոսը նույնն է երեք այսօր ու հավիցյան։ Դավիթը չի ասում, հիշում եք, երբ որ Եղիայի կյանքի մեջ դժվարություն կար, փախած էր Եղիան քարանձավի մեջ էր, ասում էր Աստված իմ հոգիս առ ու ես մեռնեմ, մեռնելս ապրելուց լավ է, ես այսպես վախեցած ուզում եմ մեռնել, բայց Դավիթ այսպես չասեց։ Դավիթն ասում էր, ես իմ Աստծով անցնելու եմ Փարիսից։ Ինքը տեսնում է, որ իր կյանքի շարունակությունը Փարիսից այն կողմ պիտի լինի։ Աստված ցույց չի տա, որ ինքը մնա, ու այսպես իր կյանքը վերջանա։ Ինքը հավատում է, որ Աստված կարող է անցկացնել։ Աստված ողջունի մեզանից ամեն մեկին, եւ որ հանդիպում ենք ինչ որ դժվարությունների, եղբայրներ քույրեր, այս օրերը հուսահատության համար չեն։ Այս օրերը անավատությունով բռնվելու ժամանակներ չեն։ Այս օրեր Աստծով զորանալու, խոսքով լեցվելու, խոսքով հաստատվելու, խոսքի բժշկություն ունենալու ժամանակներն են, որովհետև հաջորդ նեղությունները մենք չգիտենք, ավելի մեծ են լինելու, ավելի թույլ են լինելու, մենք չգիտենք, բայց մի բան գիտենք, եթե մենք սովորել ենք վստահել Տիրոջը, հենվել Տիրոջ վրա, կրտնել նրա վրա, Աստված օրհնելու է մեր կյանքը, թող սատանան երբեք չուրախանա մեր կյանքում տեսնելու, որ մենք տրտմած ենք ու սատված ենք, մեր ձեռքերը թուլացած են, սա չի Աստուծածը մեր համար։ Ես ուզում եմ կարդալ Սաղմոս 55-ի մեջ այսպես է գրված, Սաղմոս 55:3, Դավիթն ասում է,
թշնամի ձայնից եւ անբաշտի նեղացնելուց, որովհետեւ անօրենություն են գցում ինձ վրա եւ բարկությունով հալածում են ինձ։ Եթե ու շատ իրեք թշնամու ձայնի մասին է խոսում, 4-րդ համարում գրված է՝ իմ սիրտը դողաց ինձանում։ Այսինքն թշնամին իր ձայնը բարձրացրեց, դժվարությունները, նեղությունները, հիվանդությունները բարձրացրեցին իր ձայնը, ասում են՝ իմ սիրտը սկսեց իմ ներսում դողալ։ Եղբայրներ, քույր Աստված չի ուզում, որ այսպես լինի մեր կյանքը։ Մենք փրկի չունենք, իր անունը թող փառավորվի մեր կյանքերի մեջ։ Թող Սատանան չուրախանա իր ձայնը, ինչքան էլ որ բարձրանա։ Մեր համար մի ձայն կա երկնքից եկած։ Եթե մենք ընդունում ենք Աստծո վկայությունը մեր կյանքերի մեջ, որ վկայել է իր որդու համար, մենք այդ ձայնին ենք նայում, մենք այդ ձայնին ենք վստահում, անունը փառավորվի Տիրոջ։ Ասում է՝ թշնամու ձայնից դողաց իմ ամբողջ ներսը, սիրտը սկսեց դողալ, մահի սարսափ եկավ ինձ վրա։ Եղբայրս եւ քույրս, այո, այս օրերի մեջ ենք ձեզ դժվարությանը մենք հանդիպում ենք։ Ես օրվա մեջ աշխատանքի բնույթով շատ մարդկանց եմ հանդիպում, երբ որ նայում ես, մահվան վախ կա դեմքերի վրա, իրանք առողջ են այս պահին, բայց մահվան վախ կա իրանց դեմքերի վրա, շփոթություն կա, իրանց սիրտը դողում է իրանց ներսում, բայց նայում ես Աստծուն հավատացողներին, գրված է Աստծո խոսքի մեջ, ուրախ սիրտը օգտակար է ինչպես դեղ։ Նայում ես քրիստոնյաների սրտի մեջ երկնքի թակավորության խաղաղություն կա։ Իրանք են նայում են պարիսպին, բայց չի դողում իրանց սիրտը։ Մենք լսում ենք այս ժամանակների մեջ վկայություններ, որ հիվանդանոցներում այնպես է լինում, որ նույն սենյակում եւ հավատացյալ կա եւ մարդ կա, որ դերևս Տիրոջ ընդունած չի։ Նայում, ասում ես, որտեղից քեզ այս խաղաղությունը։ Մենք շփոթված ենք։ Այո, թշնամի ձայնը բարձրացել է եւ շատերը, հարյուրավորները, միլիարդավորները դողում են, մահվան վախը բռնել է մարդկությանը։ Աստված թող մեզանից ամեն մեկին օրհնի, բայց Դավիթը, իր կյանքի մեջ մի հատ հետաքրքիր բան ասում, նույն 55 Սաղմոսի 22-րդ համարի մեջ, բայց ես, առաջինը 16 համարը, դեպի Աստծուն կկանչեմ ու Տերը ինձ կփրկի։ Նորից անգամ տեսնում ենք Դավիթը, որ այնի ընկել է նեղության մեջ, բայց նորից կանչում է Տիրոջ անունը։ Երկնքի տակ ու երկրի վրա մեզ մի հատ անուն կա տրված, որը բարձր է բոլոր անուններից։ Եթե հարցնեք ամեն մի քրիստոնյայի, որ իր կյանքի մեջ անցել է բավական ժամանակաշրջան, բոլորը նույն վկայությունը պիտի տան, որ իրանց անցյալի մեջ բոլոր նեղությունների ժամանակ, հուսահատությունների ժամանակ, պատերազմի ժամանակ, հալածանքի ժամանակ, Աստված իրանց սրտերի մեջ դրել է հետևյալ վկայությունը, որ Տիրոջ անունը կանչելը եւ Տիրոջը ապավինելը մեր համար փրկությունը, Փառք Տիրոջը։ Եվ Դավիթ ասում է՝ ես նորից կանչեցի Տիրոջը, էլի եմ կանչում Տիրոջը։ Եվ շարունակության մեջ գրված է 22 համարի մեջ, սա թող լինի մեր համար որպես խոսք, որ սովորենք ու ապրենք, քո հոգսը Աստծո վրա գցիր եւ նա քո համար հոգս պիտի անի։ Սա Դավիթ անձնական կյանքի մեջ ապրել էր, սովորել էր, եւ այսօր ժամանակն է, որ մենք էլ ապրենք, որ մենք էլ Աստծո խոսքի կյանքը ապրենք մեր օրերի մեջ, իրական ավատքի կյանքը ապրենք, եղբայրներ, քույրեր։ Թող աշխարհը տեսնի մի ժողովուրդ, որ կանգնած է Տիրոջ անվան մեջ, ապահով է Տիրոջ անվան մեջ, զորանում է Տիրոջ անունով, քաջալերվում է Տիրոջ անունով, ավետարանը, ճշմարտությունն է մեզ համար, Փառք Տիրոջը։ Եվ դրա համար մենք երբ որ կարդում ենք Ինուխը, տեսնում ենք, այո, բերդեր, պարիսներ, դժվարություններ, ասում ենք, լավ է, ժամանակները անցել են, մեր օրերի մեջ ինչ դժվարություններ կան։ Առաքյալը խոսում էր 2-րդ Կորինթացիների 10-րդ գլխի մեջ, երկու համար պիտի կարդամ, 10-րդ գլուխ 3-րդ 4-րդ համարները, որովհետև թեև մարմնով ենք վարվում կամ մարմնի մեջ ենք ապրում, վարվում, բայց մարմնավորապես չենք անում զինվորություն։
Որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծո զորավոր բերդեր քանդելու խորհուրդներ ենք քանդում։ Այո, հին ուխտի մեջ հասկանում ենք Երիքովի պարիսպները, Երիքովի պարիսպների քանդվել հասկանում ենք, որ հին ուխտի մեջ Դավիթը խոսում էր, որ իր առջև պարիսպներ կան, բայց միթե նոր ուխտի մեջ չկան այդ պարիսպները։ Միթե չկան այդ բերդերը, միթե չկան այդ խորհուրդները, Պողոս Առաքյալը խոսում է առաջին դարի ժամանակաշրջանի մասին եւ ասում է, որ հիմա էլ մենք տիրոջ հավատացողներս Աստծո զորություն առած, տիրոջ մոմ զորացած, քանդում ենք բերդեր, քանդում ենք խորհուրդներ։ Ինչ բերդերի եւ ինչ խորհուրդների մասին է խոսքը։ Միթե վերջացել են այդ բերդերը եւ այլևս չկան։ Միթե այդ խորհուրդները այլևս գոյություն չունեն։ Այսօր իր մեջ եւս կան եւ բերդեր եւ խորհուրդներ։ Վտանգավոր բերդեր եւ վտանգավոր խորհուրդներ։ Խորհուրդներ, որոնք մեզ ավելի են օտարացնում Աստծուց։ Խորհուրդներ, որ անհավատություն են առաջացնում եւ անվստահություն Աստծո հանդեպ։ Խորհուրդներ, որոնք մեր ներսում կասկած են առաջացնում Աստծո հանդեպ։ Եվ Առաքյալն ասում է, մենք Աստծո զորավոր այդ բոլոր խորհուրդները քանդում ենք, որտեղ դրանք որ մնացին մեր հոգևոր կյանքերի մեջ, դրանք մեզ վնասելու են։ Եվ ամեն բարձրություն, որ գործանում է Աստծո գիտության դեմ, մենք գերի ենք բռնում այդ մտքերը եւ հնազանդեցնում ենք Քրիստոսին։ Ես ես համարի վրա ուզում մի որոշ խոսենք եւ մենք քիչ հետո պիտի վերջացնենք այս նյութը, թող Տերը մեզ օգնի։ Եվ որ նայում ենք այս համար, Առաքյալ հրաշալի է բացատրում եղբայրներ քույրեր։ Խոսում է պատերազմի մասին, խոսում է հոգևոր աշխարհի մեջ եղած խնդիրների մասին, հոգևոր աշխարհի մեջ եղած բերդերի մասին։ Եվ ասում է, այս բերդերը քանդվելու համար մարմնավոր միջոցները անկարող են եղբայրներ քույրեր։ Մարմնավոր միջոցներով դու չես կարող այդ բերդերը քանդել։ Մեր օրերի մեջ շատերը մտածում են, թե հոգևոր աշխարհի մեջ հարցերը լուծվում է տան դրան վերևը փուշ կախելով կամ նան խփելով, այս ձևով հարցերը չի լուծվում հոգևոր աշխարհի մեջ։ Այս զենքերը անզոր զենքեր են։ Բայց Առաքյալը բացատրում է, որ հոգևոր աշխարհի մեջ այսօր նորից խնդիրներ կան, անհավատություն կա, անվստահություն կա Աստծո խոսքի անդեմ։ Նորից բերդեր կան եւ կարույցներ կան, որ կանգնում են քրիստոնյաների առջեւ, ինչպես Դավիթի կյանքում պարիսպները կանգնած էին նրա առջեւ։ Բայց ինչ ասում Առաքյալը։ Մենք մեր կարողություններով ոչինչ անել չենք կարող։ Եվ որ կարդում ենք երկրորդ Կորինթացիների երրորդ գլխի մեջ այնքան օրդնյալ միտք կա գրված, երկրորդ Կորինթացիների երրորդ գլխի մեջ 4-րդ համարից, եւ այսպեսի վստահություն ունենք առաստված Քրիստոսի ձեռքով, ոչ թե մենք մեզանից բավական ենք մի միտք անելու ինչպես մեզանից, անկամ մենք մեզանից մի միտք անելու կարողություն անգամ չունենք, այլ մեր բավական լինելը Աստվածանից է։ Որոշ թարգմանությունների մեջ բավական լինելը գրված է մեր կարողությունը, մեր կարողությունը, մեր ունակությունը, մեր հնարավորությունները Աստվածանից է։ Մարդկորեն մենք ոչինչ անել չենք կարող։ Եվ այսօր ժամանակն է, որպեսզի մենք արթնանանք եւ մեր հարաբերությունները շտկենք Աստծո հետ։ Առաքյալն ասում է, այդ բերդերը քանդվում են, որովհետեւ Աստծու զորություն առած պիտի քանդվի այդ բերդերը։ Այն բոլոր մտքերը, որ բարձրանում են Աստծո գիտության դեմ, բոլոր այն մտքերը, որ բարձրանում են հավատքի կառույցի դեմ եւ փորձում են անհավատությունով պաշարեն մեզ, ասում ենք այդ մտքերը գերի ենք բռնում եւ հնազանդեցնում ենք Քրիստոսին, այսինքն ավետարանին։ Եղբայրս եւ քույրս, հորդորս եւ աղաչանքս ակես տիրոջ մով, այո, դու իման նայում ես, վաղվա օր այլևս չես տեսնում, ամեն ինչ մութ է երևում քո աչքերի առջև, բայց քեզ համար մի վկայություն կա, մի հայտնություն կա, որ Աստծո խոսքից է, որ Տերը պատրաստ է, որ Տերը ուզում է, որ Տերը կարող է, որ Տերը սպասում է քո աղաղակին։ Սիրտդ բաց տիրոջ առաջ, ասա Տեր, հին ուխտի մեջ ինձ համար որպես օրինակ, այսօր ես լսեցի Դավիթի մասին,
որ ինքը չէր հուսահատվել այդ պարիսպիտակ։ Ինքը ասում էր, «Էս պարիսպը բարձր է ինձանից, բայց իմ Աստծով ես այս նեղությունից էլ կանցնեմ»։ Այո, այս նեղության ժամանակներ է, որ օրերը կանցնեն և երանի նրան, ով հաղթությունով կանցնի։ Երանի նրան, ով իր Աստծով կանցնի այս ժամանակաշրջանը։ Այս նեղության օրերի մեջ հակառակորդը ուզում է, որպեսզի ավելի անվստահություն առաջացնի քո ներսում Աստծո հանդեպ, որ եթե Աստված քեզ սիրում էր, բայց ինչի եղավ այսպես, եթե այսպես էր, բայց ինչու այսպես, եթե խոսքը ճշմարտություն է, բայց քո կյանքում ինչու այսպես եղավ։ Մենք բոլոր այս ստությունների մի բան ունենք ասելու. Աստծո խոսքը մեր համար հավիտենական ճշմարտություն է, փառք Աստծուն իր ճշմարտության խոսքի համար։ Մենք հենվում ենք Աստծո խոսքի ճշմարտության վրա։ Եվ այդ մտքերը, որ բարձրանում են, ջերի են բռնում Հիսուսի անունով եւ ասում են ճշմարտություն Աստծո խոսքն է։ Սատանա, քեշնամի դու քո ձայնը բարձրացնում ես, բայց նշանակություն չունի։ Գիտեք, եթե որ մեկը մեկի վրա ուզում է ազդի, գոռում է նրա վրա, որ այդ գոռալու միջոցով վախն է շնչի։ Այսօր թշնամին, սատանան իր ձայնը, իր աղմուկն է բարձրացրել ամբողջ աշխարհի մեջ։ Ես քիչ առաջ մի հատ բան էի մտածում, կրոնները վախից մտել են քարանձավների մեջ։ Բայց փառք Աստծուն, Աստծո եկեղեցին կանգնած է Քրիստոսի անունի համար։ Այսօրերի մեջ Աստծուն հավատացողների սիրտը զորանում է իրանց Աստծո։ Տերը մեր մատները վարժեցնում է հոգևոր պատերազմի մեջ։ Աստծո ժողովուրդը ծոմապահության եւ աղոթքի մեջ լեցվում Աստվածային կյանքով։ Ավետարանն է բարձրանում, Աստծո օգու գործերն է փառավորվում եկեղեցիների մեջ։ Փարտիրոջը, Աստծո ժողովուրդ, կգա պահը եւ այս նեղությունից էլ կանցնենք, հետո կգա հաջորդ նեղությունը, էլի մեր Աստծով կանցնենք, բայց եկեք այս ժամանակների մեջ մեր հարաբերությունները վերանորոգենք ու վերականգնենք Աստծո հետ։ Եթե ժամանակներ են եկել քո կյանքի մեջ, որ անհավատություն ա եկել, հիմա խոնարհվի տիրոջ առաջ եւ ասատեր, ներիր, որ անհավատությունով եմ ապրել։ Ներիր, որ քո տունը իմ կյանքի մեջ կարևորված չի եղել։ Դու լավ գիտես ինչի համար պիտի զղջաս, պիտի փոշմանես քո վատնած ժամանակների համար, պիտի փոշմանես, զղջաս, որ Աստծուց հեռու ապրեցիր։ Բայց հիմա տիրոջ գիրկը բաց ա քո համար, եւ դու զղջալով դառնում ես, հավատքով խոնարհվում ես նրա առաջ եւ ասում ես Տեր, ես հիմա եմ հանձնվում քո ձեռքերի մեջ, եւ ես գիտեմ, որ դու ինձ կընդունես, ես գիտեմ, որ արցունքով գալիս եմ քեզ, եւ դու կսրբես իմ աչքերի արտասուքը եւ ինձ քո գիրքը կառնես, եւ իմ սուքը ուրախությամբ պիտի փոխես, իմ տրտմությունը ցնծությամբ պիտի փոխես, անհավատության կապերը կքանդես եւ հավատքի մարդ կանես ինձ։ Աստված սպասում է քեզանից այս աղոթքին։ Որպես վկայություն եմ ուզում ասեմ Տիրոջ Փառքի համար, այս ժամանակներում հանդիպում ես մարդկանց, որ զգում ես, որ Աստված բաներ անում մարդկանց կյանքի մեջ, ինչպես շուրախանաս, ինչպես փառչը տաս Տիրոջը, որ Աստծո խոսքը կատարվում է, որ Աստծո խոսքը փառավորվում է մեր օրերի մեջ, որ տեսնում ես ամենամեծագույն հրաշքն է կատարվում, մարդը իր կյանքի մեջ Աստծո ներկայությունով է լեցվում, փառք Տիրոջը դրա համար։ Եկեք մեր սրտերի մեջ Դավիթի պես մեր աղոթքը ունենանք ուված Տիրոջը։ Տեր, նեղությունները շատ են, պարիսպներ կան, խորհուրդներ են գալիս, մտքեր են բարձրանում, բայց Տեր, ես ամենը չի կարող իմ սիրտը հուսահատեցնել։ Դու ինձ սովորեցրել ես քեզի ապավինել։ Դավիթն ասում է, մանկությունից մինչև այդ շատ նեղացրեցին, հերկողների մեջքի վրա հերկեցին, այսպես դժվարություններով անցա, ասում եմ, բայց Տերը ինձ պահեց, բայց Տերը ինձ պահեց, Տերը քեզ պահել այսօրվա համար, Աստված քո կյանքը խնայել է ինձ այսօրվա համար, որ դու լսես իր խոսքը եւ քո հարաբերությունը շտկես Աստծո հետ։ Ես գիտեմ մարդիկ, որ շատերը իրանք Տիրոջը փնտրել ու գտել են հենց հիվանդության մեջ, նեղության ժամանակ, կրակների մեջ, դժվարությունների հարացանքների ժամանակ։ Դու այսօր քո սրտի մեջ նայիր քո հարաբերություն Աստծո հետ։ Հրաշալի է Աստծո հետ ապրելը, օրդնյալ բան Աստծո հետ ապրելը, հոգևոր կյանքը ուրիշ մի բան չի, բայց Աստծո հետ ապրելնա,
Աստծո խոսքով, Աստծո խոսքի մեջ մնալն է։ Աստված սողորտնի մեզանից ամեն մեկին։ Թող այսօրները այցելի մեզանից ամեն մեկին։ Եվ իր խոսքը կատարվի նաև մեր կյանքերի համար։ Թող Տերը լինի քո սրտի զորությունը, ինչպես որ Տերը այցելեց Դավիթին, մեր հորդորնա եւ մեր աղաչանքնա, որ մենք էլ խոնարհվենք, մենք էլ մեր աղոթքը բարձրացնենք եւ Տերը պիտի այցելի։ Ես հավատում եմ Տիրոջը, նա այսօր իմ մեջ շատերին այցելել։ Միգուցե իմ հերթը իննա եւ քոննա, որ Տեր մեզ էլ այցելություն անի։ Մի մերժիր ես հրավերը Տիրոջ խոնարհվելու եւ իր ներկայությունը վայելելու։ Ամեն։ Աստված օրհնի Սարգիս եղբորս։ Տերը շատ օրհնի Սարգիս եղբար ջան։ Սրտան զգոհանում ենք Տիրոջից։ Տերը օրհնի։ Որ ունենք այսքան առատ եղբայրներ։ Տերը օրհնի քաղցրած։ Տերը օրհնի։ Սարգիս եղբար ջան, բարևներ բոլոր մեր քուր եղբայրներին։ Տերը օրհնի, դուք էլ բարև եք։ Աստված շատ օրհնի իմ աղբեր։ Մենք ասում ենք մինչ հանդիպում Աստված օրհնի աղբերես։ Տերը օրհնի իմ աղբեր, եւ մենք Սարգիս եղբորն ասում ենք Աստված օրհնի, եւ գնում ենք Ֆրանսիա, այնտեղ մեզ սպասում է մեր սիրելի Արման եղբայրը, մեր համար երկով կծառայի ու մենք կմիանանք նորից Հայաստան քաղաք Կալինինով, որտեղ մեր նորիկ եղբայրը մեզ սպասում է։ Արման ջան, դու մեզ լսում ես եղբայրս։ Խաղաղություն, խաղաղություն աղբերս, Տեր օրհնի։ 567 համար Աստված օրհնի։ Տեսեք մարդիկ գողգոտ հայում, անմեղ գարին որ խաչվեց, հայրը զոհեց միակ որդու, ինձ և քեզ կյանք պարգևեց, ով սանա միակ ուսի, դու ես Ալֆան եւ Օմեգան, դու ես Կիսբան եւ Վերջան, եւ ամեն օր կլսե, թող ասե Օսանա, Օսանա, մենք սպասում ենք մեր Փրկչին, Օսանա, Օսանա, մեր Աստուք, մեր Աստուք, Օսանա, Սպասում են մեր Փրկչի, Օսանա, Օսանա, մեր Աստուք, մեր Առաջի, մեր Աստուք, մեր Առաջի, մեր Աստուք, Տեր օրհնի մեր եղբորը, Աստված շատ օրհնի, Տերը շատ օրհնի եղբայրս, ապրես, մենք շարժվում ենք առաջ, Տերը օրհնի, եւ միանում ենք նորից Հայաստան, մեզ սպասում է մեր սիրելի նորիկ եղբայրը, ողջունում ենք նորիկ եղբայր ջան, Աստված շատ օրհնի իմ աղբեր, ես հիմա իմ բանը կանջատեմ, Տերը քեզ օրհնի իմ աղբեր։ Խաղաղություն սիրելի եղբայրներ եւ քույրեր, ես էլ մեր բոլոր եղբայր քույրերի կողմից ցավակցում ենք մեր հրիմոն եղբորը
իրա գերդաստանին, թող Աստված մխիտարի, ասու մխիտարություն լինի իրանց վրա։ Եղբայրներ, քույրեր, տիրոջը փառք այս մեծ հնարավորությունների համար, այս կան եղբայրների խոսքերի համար, որ մենք ամեն օր լսում ենք, որ Տերը արատապես տալիս է։ Ինչքան էլ լինի բոլոր ժամանակներում էլ, եթե փակվեն բոլոր ճանապարհները, ասո խոսքի առաջ, բայց մի ճանապարհ կա, որ երբեք չի փակվում, դա երկինքն է։ Երկինքից այս օրնությունները գալիս են, եւ այս օրերի մեջ, ինչքան մենք օրնյալ խոսքեր ենք լսում Տիրոջից, սիրելիներ։ Եվ այսքան օրնություններ մենք ունենալով, ամեն անգամ մենք լսում ենք, դրա համար պետք է, որ մենք պատրաստենք մեր սրտերը։ Լսենք եւ այդ խոսքերը գան մեր սրտերի մեջ։ Սրտեր պիտի պատրաստենք Աստծո առաջ, եղբայրներ, քույրեր։ Այսօր շատ կարևոր է, որ պատրաստ սիրտ լինի Տիրոջ առաջ, զգոն սիրտ, որ այդ խոսքերը գան եւ նրանք մեր մեջ կյանք գտնեն։ Ինչպես Ղուկան Սավետարանի 8-րդ գլխի մեջ, Սերմնացանի Արաքի մեջ գրված է, այն կարգի հոգևորներին, որի որտեղ երկիրը բարի էր, բերի էր, եւ ասում է, երբ որ սերմեր ընկան այդ հողի մեջ, որոնք խոժար սրտով ընդունեցին եւ համբերությամբ պտուղ բերեցին։ Այո, այսօր այս բոլոր խոսքերը մենք որ լսում ենք, սրտի հոժարություն ունենալու համար, որ այդ խոսքերը բոլորը դառնան մեր սեպականությունը, որ նրանք մեզ կյանք տան եւ մեզ լուսավորեն, սիրելիներ։ Այսօր իմ սրտիս մեջ դրված է Սուրբ գրքից կիսվել մի համարի շուրջ, ես ուզում եմ այդ տեղը կարդամ, որը գրված է երկ երկոց, 5-րդ գլուխ, 2-րդ խոսք։ Երկ երկոց, 5-րդ գլուխ, 2-րդ խոսքից։ Ես քնում եմ, բայց սիրտս արթուն է, սիրականիս ձայն է, դուրը թագում է, բայց ինձ համար, ով քույրս, ընկերուհիս, աղավնիս, կադարյալս, որովհետև գլուխս լիքն է ցողով, վարսերս գիշերվա շավիղներով։ Սիրներ, ես հիմա կարդում եմ նորից առաջի մասը, ես քնում եմ, բայց սիրտս արթուն է։ Որպես այս խոսքը հասկանալի լինի մեր համար, ես ուզում եմ միտեղ կարդամ երկրորդ ուրինած գիրք 30-րդ գրքից, որտեղ Մովսեսը զղջացողներին ողորմություն եւ օրնություն է խոստանում։ Եվ գրված է, երբ որ քեզ վրա կան այս բոլոր բաները, թե անեծքը, թե օրնությունը, որ քո առաջին դրի, եւ դու քո սրտի մեջ դառնաս այն բոլոր ազգերի մեջ, ուր որ քո Աստվածը քեզ կքշե, եւ քո Աստծուն դառնաս եւ նրա խոսքը լսես բոլորովին, ինչպես որ ես այսօր քեզ պատվիրեցի, դու եւ քո որդիները բոլոր սրտովդ, բոլոր հոգիովդ։ Եվ 6-րդ խոսքը պետք է ընդերցեմ, եւ քո Աստվածը կմաքրե քո սիրտը եւ քո որդկանց սիրտը, որ բոլոր սրտովդ եւ բոլոր հոգովդ քո Աստծուն սիրես, որ ապրես։ Տիրոջ անունը փառավոր է, սիրելիներ։ Այո, կկան դժվարություններ, կկան փոթորիկներ, ալեկոզություններ, կնեն փորձություններ, բայց սիրտը արթուն է, այսինքն որովհետև մենք ունենք նոր սիրտ։ Այդ դժվարությունները, ամեն ինչ որ կա երկրորդ, դրանք պետք է գան, բայց մենք ունենք նոր սիրտ, եւ այդ նոր սիրտը մեր մեջ Աստվածը դրել, փոխվել է մեր սիրտը։ Ես պետք է կարդամ Սուրբ գրքից Եզեկիել մարգարեության 36-րդ գլխի 24 խոսքից։ Եվ ձեզ պիտի առնեմ ազգերի միջից, ժողովեմ ձեզ ամեն երկրներից, եւ ձեզ բերեմ ձեր հողը, եւ ձեր վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ, մաքուր պիտի լինեք ձեր բոլոր պողծություններից, եւ ձեր բոլոր կուրքերից պիտի մաքրեմ ձեզ, եւ ձեզ նոր սիրտ պիտի տամ,
Եվ նոր հոգի պիտի դնեմ ձեր միջում։ Եվ վեր պիտի առնեմ ձեր մարմնից քարեղեն սիրտը, եւ ձեզ մարմնեղեն սիրտ պիտի տամ։ Եվ իմ հոգին պիտի դնեմ ձեր միջում, եւ պիտի անեմ, որի օրենքների մեջ վարվեք, եւ իմ դատաստանները պահեք եւ նրանց կատարեք։ Ստեղ մարգարեության մեջ գրված է, որ Տերն ասում է, որ ես ձեր վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ։ Մաքուր ջուրը դա Աստծո խոսքն է, որ նա պիտի մաքրի մեզ։ Մեր ներսը ամբողջովին պիտի դարձնի։ Եվ գրված է, որ իմ հոգին պիտի դնեմ ձեր մեջ, ձեզ նոր սիրտ պիտի տամ, որ իմ բոլոր օրենքների մեջ վարվեք, ինչպես որ ես ասում եմ։ Սիրելիներ, շատ կարևոր է այսօր ուշադրություն դարձնել մեր սրտի պատրաստակամությանը, որ մենք այսօր մեր սրտերը ինչպես ենք տիրոջ առաջ պատրաստում։ Մեր Աստծո խոսքը, որ այցելություն պետք է անի մեր սրտերի մեջ, Աստծո կամքն է, որ մեր մեջ լինի արտուն սիրտ։ Մենք պետք է արթնանանք։ Շատ կարևոր է խոսքը, որ ասում է, ես քնած եմ, բայց իմ սիրտը արտուն է։ Հենց շեշտը դրում է այս արտուն լինելու վիճակի վրա, եւ Աստված ուզում է, որ այդ սիրտը յուրաքանչյուր մեկի մեջ լինի։ Երեմիա մարգարեության 24-րդ գլխի մեջ Տերն ասում է. Երեմիային ասավ երկու կողով թուզ վերարկու համար. Մեկ կողովը լավ թուզ, մեկ կողովը վատ թուզ։ Եվ այս օրինակով իրան բացադրում ասում է, ինչ ես դու տեսնում, Երեմիա։ Ասում է, ես տեսնում եմ երկու կողով։ Մեկ կողովի մեջ լավ թուզն է, մեկ կողովի մեջ վատ թուզն է։ Եվ Տերը խոսում է լավ թուզի օրինակով ժողովրդի համար, որոնց ասում է, պիտի ես դարձնեմ։ Ես պիտի դարձնեմ իրանց երկիրը, ես պիտի իրանց չինեմ, իրանք պիտի չքանդվեն։ 7-րդ խոսքի մեջ գրած է, 24-րդ գլուխ, 7-րդ խոսքի մեջ. Եվ նրանց մի սիրտ պիտի տամ ինձ ճանաչելու, որ ես եմ Տերը, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն, իսկ ես կլինեմ նրանց Աստված, որ դեպ իրանց բոլոր սրտով դեպի ինձ պիտի դառնան։ Այո, Աստված մարդուն տալիս է մի սիրտ, որ ճանաչի տիրոջ խոսքը, որ մարդը կարողանա արտուն լինի, որ այդ խոսքերով ապրի եւ այդ սրտի մեջ գործի կենթանի Աստու խոսքը, որտեւ այն սիրտը, որ մարդ ունի, որ Տեր Հիսուսն ասում էր, որ մարդու սիրտը, սրտի խորհուրդները մանկությունից ի վեր չար են, չարություն է մարդու սրտի մեջ, իսկ Աստուն պաշտելու համար իր խոսքը, որպեսզի հասնի մեր սրտերին, մեր սիրտը աշտուն պիտի լինի, փոխված սիրտ, որ Տերը պիտի փոխի այդ սիրտը, որ Տերը պիտի ամեն խոսքերը դնի այդ սրտի մեջ, սիրելիներ, նոր սիրտ, որ գրված է Սուրբ գրքում, որը հաստատված պիտի լինի Աստծո օրենքով, որ տիրոջ խոսքերը, հրամաները սուրբ լինեն, պատվիրանքները սուրբ լինի մարդու համար, Աստու խոսքը լույս լինի և զորություն լինի։ Այո, այդ սիրտը պիտի հաստատված լինի Տեր Աստծու կենթանի կնիկով։ Հաստատված սրտերի մեջ Աստու խոսքը պիտի լինի, եւ այդ սիրտը արտուն պիտի լինի։ Եվ ինչքան էլ մարդը դժվարության մեջ լինի, փոթորիկները գան, ինչքան էլ գան այդ փոթորիկները, խփեն մարդուն, ալեկոծություններ լինի, պրոբլեմներ լինի, ամեն բանի մեջ մարդը արտուն է, որովհետեւ նրա սիրտը նոր է։ Այդ նոր սիրտը պատրաստում է մարդու մեջ Աստված, եթե մարդը ինքը դառնում է, հրաժարվում է իր վիճակից, զղջում է Աստծո առաջ, տիրոջ ներկայության մեջ է գալիս։ Սիրելիներ, Աստծո սուրբեր, եղբայրներ, քույրեր, այսօր Աստծո խոսքը, որ պատվիրում է բոլոր հոգևորներին արտուն վիճակի մեջ լինել, արթնանալ, որ տիրոջ ձայնը հասանելի լինի մարդու սրտերի մեջ, որ Աստված իր զորությամբ գա։ Պողոս Արաքյալներ այս խոսքերին անդրադառնում է։ Պողոս Արաքյալներ ասում, չքնենք ուրիշների պես, ապա արտուն լինենք։ Ովքեր են այդ ուրիշները, ինչի է Արաքյալն ասում, որ մենք չքնենք ուրիշների պես։ Դրա համար ես ուզում եմ հիշեցնեմ օրինակ խոսքը Մատթեոս Ավետարանի 25-րդ գլխի մեջ 10 կույսերի մասին։ 5-րդ խոսքի մեջ գրված է, ասում է, երբ որ փեսան ուշացավ, բոլորը քնեցին, երբ որ կեսգիշերին
Աղաղակ եղավ, վեր կացան, լապտերները պատրաստեցին, բոլորը վեր կացան, լապտերները պատրաստեցին, եւ այդ աղաղակը եղավ կես գիշերին, եւ բոլորը լսեցին այդ ձայնը, եւ բոլորը վեր կացան, բայց հիմար կույսերի լապտերները հանգչում էին, իմաստուների լապտերները չէին հանգչում։ Որն էր տարբերությունը սիրելիներ, որ իմաստուները իրան սիրտը պատրաստել էին Աստծո համար, նրանք միայն խոսքը չեն լսել, իրան կատարել էին խոսքը, եւ այդ խոսքը իրան սեպականություն է դարել, արտուն էին Աստծո խոսքի համար, եւ այդ յուղը լցված իրան սրտերի մեջ, Սուրբ Օգու լեցունությամբ լցված էին իրան, եւ իրանք քայլում էին, եւ իրանց համար լուսավոր էր սիրելիներ, եւ իրանք գնում էին, իսկ հիմար հույսերը նրանք չէին կարողանում, որովհետև իրանց լապտերները հանգչում էր, եւ իրենք չէին կարում առաջ գնան։ Ուկաս ավետարանի 12-րդ գլուխ 34-35-րդ խոսքի մեջ գրված է, իմ տարբերությունը ուզում եմ ասեմ, ինձ ո՞ն է տարբերությունը նրանց եւ իմաստուն կույսերի միջև։ Այնտեղ գրված է Սուրբ գրքում, որտեղ մարդու գանձն է, այնտեղ մարդու սիրտն է։ Որտեղ մարդու գանձն է, այնտեղ մարդու սիրտն է։ Եթե մարդու գանձը այսօրվա երկիրն է, երկրավոր կյանքն է, երկրային զվարճություններն են, լինի թե կուզին կասուն հավատա, բայց իրան զվարճությունները երկիրն է, իրան նպատակը երկրի վրա է, աշխարհասիրությունը, դրանց մեջ ապրելն է, իրա գանձն է, իրա սիրտը ընդեղ է, բայց իմաստուների համար ասում է, բոլորի համար, որոնք վեր կացան, դեղ գրված է, թող ձեր գոտիները պինդ կապած լինեն մեջքին և ճրակները վարված, այո այդ գոտին պինդ կապած կլինի այն մարդկանց մեջքին, որոնք արտուն են Աստծո խոսքի համար, այդ գոտին ճշմարտություն է, Հիսուս Քրիստոսն է, որ մենք ունենանք մեր մեջ, և մեր ճրակները միշտ վառած կլինեն, եթե մեր սրտերը պատրաստված լինի Տիրոջ համար, որտեղ Աստված մարդուն սիրտ է տվել Աստուն ճանաչելու համար, իրա խոսքը ճանաչելու համար, միայն այդ ժամանակ սիրելիներ, եւ մարդը կարող է լսի Տիրոջ ձայնը, Տիրոջ խոսքը դա իր սրտի մեջ, եւ Տերը լեսնի իրան։ Պետրոս Արաքյալի առաջի գլուխ 13-րդ խոսքից. Նրա համար ձեր մտքի մեջը գոտե պնդած և զարթնացած կատարարապես հուսացեք այն շնորհքին, որ ասնում է ձեզ Հիսուս Քրիստոսի հայրնությունում։ Պետրոս Արաքյալը խոսում է, որ մարդու միտքն էլ պետք է արտուն լինի, ինքը կատարարապես պետք է սպասի Տիրոջը, Տիրոջ հայրնությանը, հնազանդ որդկանց պես, չնմանվելով այն ձեր տգիտության ժամանակի առաջի ցանկություններին, այլ ձեզ կանչող Սուրբին պես, դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարկերում, որովհետև գրված է, սուրբ եղեք, որ ես սուրբ եմ։ Եղբայրներ, քույրեր, մտքի մեջքը գոտե պնդած պիտի լինին, եթե մարդու միտքը արտուն չեղավ, մարդու մոտ գալիս են տարբեր մտքեր, մարդիկ անընդհատ մտքեր ունենալով, եթե սիրտը արտուն չեղավ, այդ մտքերը ոչ մեկը չի կարա զանազանի, մարդու վրա գալիս են վախի մտքեր, մարդը ունենում է միտք, որ դու այլևս փրկված չես, մարդը կունենա միտք, որ այլևս դու Տիրոջ հետևից մի գնա ուշակու համար, մարդը կունենա միտք, որ քո մեղքերը քեզ ներված չեն, և մարդը ընկնում է այս ծանր վիճակների մեջ, ինչն է պատճառ, որովհետև սիրտը, եթե արտուն չի Տիրոջ համար, ինքը իրա սիրտը արտուն չի Տիրոջ խոսքը ճանաչելու համար, այս մտքերը օտար մտքեր են, և մարդը չի կարա զանազանի, նրա համար ասում է, որ մարդու միտքը գոտե պնդած պիտի լինի Տեր Հիսուս Քրիստոսի խոսքի համար, որտեղ նա կարող է զանազանի, որ Աստված գալիս է մարդու մեջ, և մարդը լսում է բոլոր խոսքերը, ինքը պիտի կարողանա զանազանի, ու էլ ետ չդառնա այն ժամանակներին, այն տգիտության ժամանակներին, որ ապրել է մարդ իր ցանկությունների մեջ, մեղքերի մեջ, աշխարհի մեջ, բայց այսօր Տերը լուսավորել է, այսօր Տերը լուսավորել է մեր սիրտը արտունը, երբ որ ձայն պիտի լինի, մենք պիտի լսենք
որտեղ մեր սիրտը աշտուն է Տիրոջ համար, եւ Տիրոջ խոսքը գալիս է մեր սրտերի մեջ, եւ մենք Քրիստոսի առաջ ենք, միայն աշտուն սիրտը կարող է սիրելներ օտար մտքեր չընդունի, որտեղ աշտուն սիրտը ճանաչում է Տիրոջ խոսքը, որ գալիս է իր սրտի մեջ։ Նույն առաջի Պետրոսի 5-րդ գլուխ 8-րդ խոսք, 7-8-րդ խոսքից պիտի կարդամ, որտեղ գրված է, որ ձեր բոլոր հոգսը նրա վրա դրեք, արտուն եղեք, հսկում արեք, որտեղ ձեր ոսող թշնամին սատանան գորոս արյուծի պես ման է գալիս և որոնում է, թե որին կուլտա, որին հակառակ կացեք, հավատքով հաստատված, գիտենալով, որ ձեր եղբայրներն էլ աշխարհիս մեջ նույն չարչարանքներ են քաշում։ Այստեղ նորից խորդում է Պետրոս Սարակյալը արտուն վիճակ ունենալու համար, որ սիրտը արտուն լինի և մարդը կարողանա հսկում անի իր վիճակի համար, ոչ թե միայն հսկում անի, ոչ թե միայն արտուն լինի, ոչ թե միայն աղոթներ, այլ բոլոր միատեղ պիտի լինի եղբայրներ, քույրեր, և որ զինվորը սահմանին վրա է, և նա հսկում է, նա սահմանը հսկում է նրա համար, որ տեսնի, որ թշնամին ներս չմտնի, և շատ ուշադիր է հետևում դրան, նույն էլ հոգևոր մարդը արտուն լինի, Աստծո խոսքի մեջ ունենալով, սրտի մեջ լեցված լինի կենդանի Աստծո խոսքի զորությունը, որ ինքը կարողանա ճանաչի Տիրոջ խոսքը, Տիրոջ այցելությունը, Տիրոջ անունը փառավորվի, սիրելիներ, որ մենք այսօր Տիրոջ խոսքը ունենք, և այդ խոսքը այսօր հասնում է մեր սրտերի մեջ, և մենք արտուն վիճակ ունենք, սիրելիներ, և արտուն եղող մարդը զգուշանում ամեն բանից, Աստծո խոսքը, որ իրան ասում է, մարդը կզգուշանա այդ ամեն բանից։ Ես պիտի կարդամ Հուկաս ավետարանի մեջ, Հուկաս ավետարան 21-րդ գլուխ 34 խոսքից, զգուշացնում է Տեր Հիսուս, որ մենք զգուշ մնանք մեր անձերին, որ այս աշխարհի զբաղմունքներով չտարվենք, ապրուստի հոգսերով, և կորուստը հանգարծակի չկա որևէ մեկի վրա, որովհետև որոգայթի պես կհասնե այն օրը, և բոլոր երկրի վրա, ովքեր բնակված են, այսինքն որոգայթի պես կհասնե այն ամենքին, որ բոլոր երկրի երեսի վրա բնակված են։ 36 խոսքն ասում է, որ մեն արտուն կացեք, ամեն ժամանակ աղոտ կարեք, որ արժանի լինեք ազատվել այն բոլոր բաներից, որ պիտի լինեն, և կանգնել մարդու որդու առաջին։ Սիրելիներ, եղբայրներ, քույրեր, ավետարանը մեզ զգուշացնում է, որ մենք արտուն վիճակ ունենանք, այսինքն մեր կապը լինի Տիրոջ հետ, մարդու սիրտը չգնա աշխարհի հոգսերին, ծանրաբեռնվածության, վախերի մեջ լինի, մտքեր կան, մարդը կվախենա, վայ, ես վիճակները, որ եղավ, ոնց ես պիտի ապրեմ հետո, ինչ պիտի լինի ինձ և այլն։ Սիրելիներ, եղբայրներ, քույրեր, դրա համար ասում է Տիրոջ խոսքը, որ եթե մենք ամուր բռնենք այդ խոսքը մեր սրտերի մեջ, արտուն լինենք Հիսուս Քրիստոսի խոսքի համար, խոսքը, որ գա մեր սրտերի մեջ, նա մեր կյանքը պիտի փոխի, սիրելիներ, արտուն մարդը ինքը կարա Տիրոջ խոսքը լսի, արտուն սիրտ ունեցողի մեջ կհասնի Տիրոջ ձայնը, ով որ իր սրտի մեջ պատրաստված է Տիրոջ համար, համարը, որ ասում է, որ սիրտս արտուն է սիրեկանից ձայն է, այսինքն երբ որ մարդու սիրտը արտուն է, Տիրոջ ձայնը ինքը կլսի, և ինքը կհասկանա, որ Տերն է խոսում, և այդ ձայնը, որ լսի, անպայման ինքը ձայնը պետք է ճանաչի։ Դա մեզ ասում է Հովհանես առաքյալը, Հովհանես ավետարանի 10-րդ գլխի մեջ գրված է, 10-րդ գլուխ 11 խոսքի մեջ ասում է, ես եմ բարի հովիվը, բարի հովիվ իր անձը դնում է ոչխարների համար, բայց վարձկանը, որ հովիվ չէ, որ ոչխարներ իրանը չեն, տեսնում է գայլին գալիս, շփոդում է ոչխարները, շփոդում է և թողնում ոչխարներին, փախչում է, և գայլ ասում է, հապշտակում է նրանց, բայց ասում է, ես եմ բարի հովիվը, և ես իմիներին ճանաչում եմ, և իմիներիս ներ ճանաչում եմ, ինչքան կարևոր բան է, Հիսուսն ասում է, ես իմիներին ճանաչում եմ, և իմիներն էլ ինձ են ճանաչում, ովքերն են Հիսուսին ճանաչում, որոնք արտուն են, որոնք իրանց կյանքը կառուցում են Տիրոջ խոսքի վրա, որ նրանց միտքը Քրիստոսի խոսքի վրայով է,
որ նրանք Քրիստոսին են սպասում, Աստու խոսքն են կատարում, այս ու նայն եւ դատարկ աշխարի մեջ իրան ցույց է կապում են Աստծո հետ եւ համատում են, որ Հիսուսը ինքն է բարի հովիվը եւ ինք ճանաչում է իրաներին եւ ասում է, ով որ ես ճանաչում եմ, նրանց այդ ճանաչել եմ տալիս ինձ, մենակ արտուն սիրտ ունեցողը, որը սիրտը արտուն է, արտուն վիճակի մեջ է, հոգեոր կյանքի մեջ է, նա ճանաչում է Տիրոջ խոսքը։ Ես հիշում եմ տարիներ առաջ մի եղբայր մի վկայություն տվեց, ասավ ես մի հովիվ է ճանաչում, այդ հովիվ ասում ինձ պատմեց, որ ամեն օր մեր տան մոտով առավոտ ես տեսնում էի, հովիվը ոչխարներին տանում էր, եվ ասում է, ես հետաքրքրվեցի, ուշադիր նայում էի, թե ինչ էր անում այդ հովիվը, նա կանգնած էր եւ ձայն էր հանում, եւ այդ ամեն ձայնից ոչխարները ղեկավարվում էին իր ձայնից, դե քանի որ ինքն էլ եկեղեցու հովիվա, ինքն էլ ասում է, ես է գնացի մի օր այդ հովիվ մոտ եւ իրան ասի, դու շորերը ես հագնեմ, ես է փորձեմ, ինչ որ դու անում ես, վերցրեցի ասում իրա շորերը, հակա, գլխարկը դրի գլխիս, մահակը վերցի ձերիս, եւ նույն ձայները ես հանեցի, բայց ոչխարները տեղից չշարժվեցին, թեև ինքը հակած էր, նույն այդ հովի շորերն էր հակել արտակինից, բայց ոչխարները տեղից չշարժվեցին, ինչի, որովհետև այդ ոչխարները իրանց հովի ձայնը ճանաչում էին, թեև նույն ձայն էր հանում, բայց նրանք տեղից չշարժվեցին։ Սիրելիներ, եղբայրներ, քույրեր, եթե մենք աշտուն ենք հոգևոր կյանքի մեջ, եթե մեր սիրտը աշտուն է, մենք լսում ենք Հիսուսի ձայնը, սիրեկանի ձայնը, ճանաչում ենք իրա ձայնին, մենք երբեք օտար բաների հետևի չեն կարա գնանք, օտար մտքերի, վախի, բոլոր ազդեցությունների հետևի չեն գնա, որև Սուրբ Հոգին խոսում է մեզ բարին, Սուրբ Հոգին զորացնում է մեզ, Հիսուս զորացնում է, որովհետև իր կյանքը դրել է բոլորի համար, որ մենք այդ երկնային կյանքով ապրենք։ Տիմոթեոս Արաքյալի երկրորդ գլխի 17 խոսքի մեջ Պողոս Արաքյալը Տիմոթեոսի, երկրորդ Տիմոթեոսի երկրորդ գլուխ 15 խոսքի մեջ ասում է, բայց Աստծո հաստատ հիմքը կանգնած է եւ այս կնիկն ունի, թե Տերը ճանաչում է նրանց, որ իրեն են, եւ Քրիստոսի անուն կանչողը թող հեռանա անիրավությունից։ Այո, եղբայրներ, քույրեր, Աստված կնիք ա դրել մեր վրա, Աստված այսօր կնիք ա դրել, որ մենք իրան ենք, մենք իրա սեպականություն ենք, եւ ասում է, թող ամեն մարդ հեռանա անիրավությունից, անորեն բաներից թող ինքը հեռանա, որովհետեւ այդ կնիքը դրված ա մեր վրա, սիրելիներ։ Եթե մենք լսում ենք իրա ձայնը, թակոցի ձայնը, ինչպես մենք արտացինք, դուրը եւ որ թագում են, մենք դուրը կբացենք։ Ես պիտի կարդամ հայտնության գիրք 3-րդ գլուխ 20-22 խոսքերը։ Ահա ես դրան առաջին կանգնած եմ եւ թագում եմ, եթե մեկը լսե իմ ձայնը եւ դուրը բանա, կմտնեմ նրա մոտ, ընտրի կանեմ նրա հետ եւ նա ինձ հետ, ով որ հաղթում է, կդամ նրան, որ ինձ հետ նստի իմ ատորի վրա, ինչպես ես հաղթեցի եւ նստեցի իմ հոր հետ նրա ատորի վրա, ով որ ականջ ունի, թող լսե, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Դրան առաջ կանգնած թակում է, այո, թակոցի ձայնը լսում է ամեն մեկը, Տեր Հիսուսն ասում է, ամեն մեկի սրտի դրան է կանգնած, ես թակում եմ, ով որ բացի, ես կմտնեմ նրա հետ, ընտրի կանեմ եւ նա իմ հետ, այսինքն Տեր Հիսուս ինքը չի բացում, մարդ ինքն է բացում, դրա համար է մարդը, եթե արտուն չեղավ, թակոցի ձայնը իրա սրտի մեջ չի լսի,
Աստուն վիճակի մեջ հոգևոր լինողը այդ Թագուցի ձայնը լսում է, որովհետև եթե Թագուցի ձայնը պիտի գա, լսում է ասում է Տիրոջ ոտքերի ձայնը, որովհետև որովհետև իր Տիրոջ խոսքերը հայտնություն են, մարգարեություն են, կյանք են, եւ ասում է իմ սիրելին, սիրողի ձայնը կլսի, որովհետև ինք սիրողից միշտ սպասելա եւ գիտի, որ նրանից պիտի լինի հայտնություն, նրանից լինի օրհնություն, եւ ասում է բաց ինձ համար, դուրը Թագողը, Տեր Հիսուսն ասում է դու բաց դուր ինձ համար, եւ ես կբերեմ այն բոլոր բաները, բոլոր օրհնությունները, որ քո համար պատրաստված է, դա համար է հայտնության այս խոսքը, որ կարտացի, որ գրված է, որ ես եմ կանգնած դրան հետևում եւ Թագում եմ, ով որ լսի եւ դուրը բանա, ես կմտնեմ նրա մոտ, սիրելիներ, նույն այս խոսքերից ես ուզում եմ հիշեցնեմ Երեմիա մարգարեության 7-րդ գլխի առաջի 3 խոսքերը, որ Աստված Երեմիայի հետ որ խոսում էր, Երեմիային ասում էր. Երեմիա, դու գնա, կանգնիր մարդկանց դռների մոտ եւ կանչիր եւ իրանց ասա, լավացրեք ձեր ճանապարհները եւ ձեր գործերը, որպեսզի ես ձեզ թողնեմ, որ դուք բնակվեք այստեղ։ Այդ գնա ասա, կանգնի ասմանած դռներին եւ ասա, նույն ձայն այսօր բոլորիս ասիրելիներ, որ ասու խոսքը նորից մեզ ասում է, Տիրոջ խոսքը կանչում է մեզ, որ մենք էլ Տիրոջ ձայնը լսենք, Հիսուս Քրիստոսի ձայնը, դառնանք մեր կյանքից ամեն բանի համար զղջումով Հիսուսի առջև, որովհետև շուտով Տերը պիտի գա։ Ես նորից այդ համարը պիտի ընթերցեմ Երկ երկոցի 5-րդ գլխի 2-րդ խոսքը. Ես քնում եմ, բայց սիրտս արթուն է։ Այսինքն մարդը, երբ որ քնած է լինի, եթե սիրտը Տիրոջ համար է, մաքրված պատրաստված է Հիսուսի համար, զղջացած է ամեն մեղքերից, եւ Տիրոջ համար էլ սիրտը միայն Աստու համար արթուն, Տիրոջ խոսքը գալիս է մարդու կյանքի մեջ, սիրեկանի ձայն է, այո, արթուն մարդը սրտով արթուն ազնվորությունը կլսի Տիրոջ ձայնը, եւ Տիրոջ համար գբացի դուրը, եւ որ Տերը ներս մտնի, եւ այդ ժամանակ ասում է, երբ որ ինձ համար բացես, եւ պիտի ասի իմ քույրս, իմ ընկերուհիս, աղավնիս, կադարյալս, որտեղ գլուխս լիքն է ցողով, վարսերս գիշերվա շաղերով։ Այսինքն այս խոսքերով որ ասում է, որ ասում է իմ դուրը բացեցիր իմ առաջ, եւ այս խոսքերը ինչ է նշանակում, իմ քույրս, իմ աղավնիս, իմ կադարյալս, ասում է նա ընդունում է ինձ այնպես, ինչպես ինքն է պատրաստել, սուրբ, անբիծ ու անարատ, այսինքն եթե մեկը դուրը բացում է, ինքը բացում է Տիրոջ առաջ, եւ հասկանում է, որ ում համար է դուրը բացում, նրա համար է դուրը բացում, ով որ իր սիրտը պատրաստել է, իրան դարձել է սուր, անբիծ ու անարատ, եւ նրա նայա դուրը բացում, նայա պատրաստել ինձ, եւ նրա համար ասում է, ես դուրը պիտի բացեմ նրան, եւ որ գրված է, գլուխս լիքն է ցողով, այսինքն երբ որ բացում է Տիրոջ առաջ դուրը, Տերը որ այցելություն անում, որ գրված է, գլուխս լիքն է ցողով, այսինքն ինձ ուրախացնում է իր ողորմություններով եւ հավիտենական ժառանգությունով։ Եղբայրներ, քույրեր, երբ որ մենք Տիրոջ ձայնը լսում ենք եւ մեր սիրտը բացած է դրա համար եւ դուրը բացվում է, մենք հասկանում ենք, որ մենք ուրախանում ենք իրանով, որովհետեւ իր մոտ լիքն է ողորմությունը, եւ ինքը մեզ ուրախացնում է հավիտենական ժառանգությունով։ Հավիտենական ժառանգությունը Աստված տվել ամեն մեկի, սիրելիներ, որ այդ կյանքով յուրաքանչյուրս ապրենք։ Այս հավիտենական ժառանգությունը ամեն մեկս ունենք, դրա համար մեր սրդերը պիտի ուրախանա, եւ Տերն ասում է, որ իմ գլուխս լիքն է ցողով, ամեն բան ձեր համար արել եմ։ Եթե մի մարդու հանգարց գան եւ ասեն, գիտես, ինչ որ մեկը քո համար մի հատ բնակարան է կդագարել, եւ մարդը ինչքան կուրախանա այդ բնակարանի համար,
որ իր համար այդ ժամանակավոր բնակարանը կտակված է։ Սիրելիներ, եղբայրներ, քույրեր, այսօր Աստված մեզ ժառանգություն է թողել հավիտենական կյանքը, մեր համար կտակ արել երկնքի հավիտենական կյանքը, որ նոր կտակարանը, որ նոր կտակը հավիտենական կյանքն է, որ Աստված ամեն մեկի համար արել է, եղբայրներ, քույրեր, եւ մենք լցված ենք այդ ուրախությամբ, թեև այսօր դժվարություններ լինի, տկարություններ լինեն, մենք Տիրոջ ձայնը կլսենք, որովհետև մենք ճանաչում ենք Քրիստոսի ձայնը, որովհետև ինքն է ճանաչեցնել տվել մեզ, մեր մեծ սիրտն է պատրաստված, եւ մեր ուրախությունը ինքն է միայն, եւ մեր սիրտը պիտի լեցվի միայն իր ուրախությունով, որովհետև մեր սիրտը բացված է Քրիստոսի համար, սիրելիներ։ Երկրորդ Կորինթացիների 5-րդ գլուխ առաջի խոսքի մեջ գրված է, թեև մեր երկրավոր բնակարանը քանդվի, վրանը քանդվի, հավիտենական տունը ունենք երկնքում, հավիտյանս, որտեղ Հիսուսը պատրաստել է մեր համար, ասորնությունը լինի մեր վրասիներիներ, այս օրերի մեջ ինչքան էլ դժվարություններ լինեն, Հոդորիկներ կան, նեղություններ կան, դրանք պիտի լինեն ու կան, Աստուծո սիրտը, որը պատրաստ է Տիրոջ համար, ով իր սիրտը պատրաստել է միայն Հիսուսի համար, որտեղ մարդու սիրտը համարվում է Հիսուսի բնակարան, եւ պատրաստ է մեր սրտերը Տիրոջ համար, սիրելիներ, եւ նա երկնքի ցողոս եւ օրհնությամբ պիտի լեցնի բոլորին, եւ այս երկրային մխիտարությունը մենք ունենք, հավիտենական ժառանգությունը ունենք, Տեր Հիսուսը մեզ պահկևել է, իր անունը փառավորվի, սիրելիներ, հավիտյանս իր անունը մեծարվի, իրան մենք փառք տանք, պաշտենք եւ խոնարհվենք իր առաջ, թող Աստված օգնի բոլորիս այս օրերի մեջ ամեն ժամանակ ապրենք Հիսուսի հետ, ամեն ժամանակ ունեն ուզենանք, որ մենք ինքնաքննության բերենք մեր սրտերը Տիրոջ առաջ, սրտերը բերենք Տիրոջ առաջ, ինքնաքննության, խոստովանվենք իր առաջ, լեցվենք երկնային կյանքով, լեցվենք երկնային օրհնությամբ, Աստծո օրհնությունը լինի բոլորիս համար, թող Աստծո շնորհը, օրհնությունը յուրաքանչյուրիս վրա լինի, ամեն։ Սակ եղբայր, Տերը շատ օրհնի, Նորիկ աղբեր ջան, Նորիկ եղբայր ջան, ես հոգսեր կասեմ ու կխնդրեմ, որ դու աղոտ կանես ու հայրմերով էլ ասենք վերջացնենք այսօրվա պաշտամունքը։ Ուրեմն մեր մոտից քույրիկ կա, որ արդեն 4 օրա տակությունը չի իշնում, խնդրել է իրա եւ իր ամուսնու եւ ընտանիքի համար, հետո մեզի մայլի վրա էր նամակ եկել, որ հալածվող ինչ-որ քույրիկ կա, մեկը կա ողնաշարի խնդիր ունի, 4 տարեկան երեխան, ասենք չի խոսում, 4 ամսական երեխա, որ քաշկեղի պատճառով ինչ-որ կուրացել է, 25 տարվա գլխի ցավով, մարդիկ կան, որ Սուրբ Հոգու մկրտությունն ուզում, նաև խնդրել են իրանց ընտանիքում, իրանց համար տկար վիճակա, ուզում են, որ ոնց որ Տեր այցելի, էլի եղբայր կա Գերմանիայից, խնդրել է իր գլխացավի համար, եւ այսօր մենք արդեն մի քանի հոգսեր ասել ենք, եւ սիրելիներս, ուզում եմ ասեմ, որ այս բոլոր հոգսերը ինչ որ գրում եք, Տերը օրհնի, մենք այդ բոլորը չենք կարա հատուկ առանձնացնենք, բայց կան կորոնավիրուսով հիվանդներ, հիմնականում աղոթքը ապաշխարության, ընտանիքների, ծնող, քուր, աղբեր, նույնիսկ մեկը գրել է, որ ասում է, այտենց Յովայի վկա կա իր ծնողների ու աղբոր մեջ, թե քրոջ խնդրում է, որ աղոթք անենք, որ Աստված ողորմություն անի, ամեն, ամեն, սա հենց դրա համար է, որ մենք աղոթք անենք, որ Տեր իր ողորմություն անի, Տեր իր ձեռքը երկարի, եւ այն բոլոր հոգսերին ես ուզում եմ ասեմ, օրեր առաջ գրել էին հոգս, Թուրքիայից դժվարություն կար, մենք չհասցրեցինք էտի կարդայինք, ոնց որ սենց հատուկ ասեինք, բայց մարդիկ այդ պահին, որ տեսել են, որ չհասցրեցինք, հավատքով աղոթք էին արել, Տեր իր ողորմությունը արել է, Նորիկ աղբեր, եւ մեր Վալեր եղբայրը այսօր ինձ զանգում է, պատմա մի հատ դեպք, ասում է, մի հատ չմկրտված քույրիկ է եղել, տեսլա սաղին տենց որոշ հիվանդները յուղովոցում են, հավատքով գնացի, ասել է, դեպ որ ինձ չեմ բանում, ես կանեմ, ասում է, հավատքով կսել է իր ձեռին, գլխին, ասում է, Տերը բուժել է, հիմա սիրելիներս, հավատքով ես հոգսերը ինչ որ գրված է, մենք բոլորս աղոտք ենք անում, եւ խնդրում ենք, որ ձեր ամեն օրվա աղոտների մեջ ես հոգսերի համար աղոտ կարեք, սիրելիներս, ես նայեմ, 2000 հոգուց ավել մարդ է մեզի նայեմ,
տերը շատ օրնի, նու, այդքան կանալ եմ բանա միացրած, բայց դե հիմա ամեն տունը քանի օկյան նստած նայեմ, այդ թիվը Աստված գիտի, աղոտ կարեք, այս հոգսերի համար, տերը օրնի, երեխայի ապաշխարության, ծնողի ապաշխարության, հիվանդության համար, տերը ողորմություն անի, այսա հիմնական, ու հիվանդության հոգսերը նորիկ եղբայր ջան. Աղոտկով բերենք տիրոջ ձեռքերի մեջ, թո տիրոջ ողորմությունը լինի եղբայրս։ Հա, մի հատ վկայություն ասեմ, սա Ղախպետյան ասում է։ Այդ որ ասեցիր, եղբայրներից մեկը վկայություն տվեց ստեղ, ասում է, մի քույրի գալիս է պաշտամունքի, պաշտամունքի ժամանակ իրան յուղով օծում են, աղոտք են անում իր համար։ Ու ինքը գնում է տուն, որ գնում է տուն, հարևաններից մեկը, որ հավատքի մեջ չի լինում, գալիս իրանց տուն, հետո ասում ես ինչ անուշխոտ է գալիս, դե ասում է յուղա, բացա ինչ յուղա, ասում է ես գնացել եմ պաշտամունքին ու բացադրում է դա ինչի համար է, դա որ լսում ամեն բան, էլ մա տեղից մատով այդ քույրիկի ճակատից յուղը քսում է իրա ճակատին, տեղում այդ կինը բժշկվում է, հավատքի հարց է, որ ասենք Աստված ես մեծ ողորմությունները անում է բոլորիս համար, որ մենք էլ հիմա աղոտ պիտի անենք, Սահակ Աղբեջան, միասին աղոտ ունենք։ Չէ, դու աղոտի ու հայրմերով վերջացան, նույնիսկ Մասիսից մեզ գրել է մի հատ քույրիկ, իրա մամայի տենց ծոմ են պահում իրանց ընտանիքի ապաշխարության համար, մամայի, պապայի, աղբերների, քուրիկի, բոլորը կարծես այդպես հոգսեր են, տերը օրհնի, հավատքով խնդրենք տիրոջը, աղաչենք տիրոջը, որ տեր իրա ողորմություն անի։ Ամեն։ Աստված օրհնի, նորի եղբայր ջան, քո աղոտքով, հայ իմ աղբեր, ու հայրմերով է վերջացնենք, տերը շատ օրհնի, աղոթում ենք։ Հավիտենական Աստված, փառավորում ենք անունդ հայր, պաշտելի Աստված, ալելույա քեզ Տեր, ողորմած Աստված, օրհնյալ է անունդ հավիտյան թակավոր Տեր, ո փառացայ Աստված, երկրպագում ենք միայն քեզ, պաշտելի Քրիստոս, փառ քեզ, քո խոսքը զորություն ունի կենդանի Աստված, ալելույա քեզ, կենդանի զորությամբ դու այցելություն արատեր, քեզ լսելին են այս բոլոր հոգսերը կենդանի Աստված, Հիսուս փառավոր հայր, որովհետև հույսը միակ դու ես Աստված իմ փառք ես, կենդանի Աստված, քո զորաձեռքը մեկնիր Տեր, այս բոլոր հոգսերի համար կենդանի հայ, բոլոր հիվանդների համար, ընկածների, տկարների համար, քո աստվածային զորությունը լինի Տեր, պաշտելի մեր Աստված, անունդ մեծ, անունդ փառավորվի փառք ես, Հավիտյան փառք ես օրհնյալ Աստված իմ Տեր, քո ներկայությամբ այցելիր բոլորին Տեր, միաբանիր այս աղոթքները կենդանի Աստված, քո հայրական պարնությամբ փառք ես, Հավիտյան փառք ես Տեր, քո զորությունը ներկայ է Տեր, այցելությունը բոլորի մեջ, բարած Աստված իմ Տեր, զորացրու բոլորի հավատքը, արժանի ես փառքի Տեր, Հիսուս դու արժանի ես, բարավարվես հայր Հավիտյան, օրհնյալ է անունդ Տեր, Աստված փառք ես Տեր, այո դու տեսնես ինչ կան հոգիներ այսօր, քեզ են աղաղակում կենդանի Աստված փառք ես, այցելի ձեռքը մեկնի Տեր, այն հոգիները որոնք այսօր բժշկություն են խնդրում Տեր, դու բժշկիր հայր Աստված, նրանք ովքեր այսօր փապակում են մկրտության Տեր, Քրիստոս Տեր Աստված, դու ես մկրտողը փառք ես, այցելի բոլորին վարմա, անունդ փառավորվի Տեր, այսօրերի մեջ Տեր փառք ես, կենդանի Աստված իմ Տեր, կենդանի հայր փառք ես, փառավորում են քեզ Տերերի Տեր, արքաների Աստված իմ Տեր, օրհնյալ է Սավիթյան փառավոր Հիսուս իմ Տեր, նույնպես խնդրում եմ բոլոր ընկածների համար, տկարների համար, անմխիտարների համար, դու ես մխիտարությունը, դու ես կյանքը, դու ես օրհնությունը, դու ես փառավարությունը, փառք ես, հզոր Աստված իմ Տեր, նույնպես այցելություն արա Ռիմոն եղբոր ես Տեր, մխիտարի լինա ու զորացրու հոգին Աստված իմ Տեր, ողորմած Տեր, և խնդրում եմ բոլոր ժողովրդի համար, այս վերջին ժամանակների համար, մխիտարի եւ լեցու բոլորին Տեր, ամրապնդի բոլորի հավատքն էլ Տեր, հզոր Աստված, բժշկի բոլորի հոգին Աստված, ամեն մեկի հոգին եւ մարմինը դու բժշկի Տեր, փառք ես Տեր Հավիտյան, փառք ես Տեր, գոհություն քեզ, պատիվ քեզ, մեծարան քեզ Տեր Աստված, պաշտելի մեր Տեր, փառավորում ենք քեզ, մեծարում ենք քեզ, օրհնում ենք քեզ, անունդ փառավորվի, մեծարվի,
Հավիտյանս Հավիտենից, Փարքես Հայր, Որդի Սուրբ Օքին, Ալելույա, Ամեն. Ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թակավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամեն օրվա հացը այսօր մեզի տուր, եւ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաներին, ու մեզ փորձության մի տանիր, ապա չարից մեզ ազատիր, քան զգիքոնն է, թակավորությունը, զորությունը, փառքը, Հավիտյանս Հավիտենից, ամեն. Տերը օրհնի մեր նորիկ եղբորը, նորիկ եղբայր ջան, Աստված շատ օրհնի, մենք ձեզ ասում ենք մինչ նոր հանդիպում և բարևներ շատ եկեղեցում ձեր ընտանիքին, բոլոր մեր քուր եղբայրներին, Տերը շատ օրհնի նորիկ աղբյուր ջան. Մենք բարևներն են մեր բոլոր եղբայր քույրերի կողմից, Սահակ եղբայր ջան, բոլորին, բոլորին. Աստված շատ օրհնի եղբայրս, Տերը շատ օրհնի. Շատ բարի, մենք շարժում ենք առաջ, ես ունեմ հայտարարություն, սիրելիներս, մենք այսօր եվրոպական տարածքի եղբայրներով, ես տենց եղբայրները բան են առաջարկի, ուզում եմ բոլորիդ փոխանցեմ մեր եվրոպական տարածներից, ովքեր որ լսում են, խնդրում ենք, աղաչում ենք Հիսուսի սիրով, եթե կան մարգարեություններ, ինչ-որ տարբեր աղբյուրներից, չճանաչված, չստուգված, կամ եթե նույնիսկ ստուգված, անպայման այդ մարգարեությունները ձեր տեղական եղբայրներին ներկայացրեք, ներկայացրեք, թող ճշտեն, որովհետև լինում այս վերջի օրերը, կարծես սատանան էլ քնաշի եղբայրներ ջան, քուրեր ջան, կարա շփոթություն առաջանա, կարա խուճապ առաջանա, կարա դժվարություններ առաջանա, ամեն ինչ կարա առաջանա, ես ձեզ խնդրում եմ ձեր բոլոր տեղական եկեղեցիների ավակներին ներկայացեք, եթե ստանում եք ինչ-որ մի բան, մի տարածեք, առաջինը ձեր ավակ եղբայրներին, ձեր սպասավորը կլինի, հովիվը կլինի, ավակը կլինի, փոխանցեք իրան, այսօր եթե դու ստանում ես, նշանակում է դու փոխանցելու հնարավորություն ունես, եւ նաեւ վկայություններ, եթե ինչ-որ մի բաներ փոխանցեք, եւ խնդրում եմ եվրոպական տարածներում իմ համարը շատ է տարածվել, Աստված օրհնի, մենք այսօր եղբայրներով, Եվրոպայի եղբայրական խորհրդով խնդրել ենք, որ բոլոր տարածներից, որ հոգսեր կասվի, թող սպասավորների միջոցով լինի ամեն ինչը, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, Տերը օրհնի, հիմա մենք նորից կմիանանք մեր ազնիվ քույրիկին, բայց կերքեն իրա որդիները, այսօր Տերը շատ օրհնի, և մենք երգից հետո լայֆը կանջատենք, և ձեզ ասում ենք, մինչ վաղը, մինչ վաղը, ամսի 12-ին, դու գիտեք կիրակի օրը, մենք այդ օրը փորձելու ենք, քանի որ այս կանալ արդեն ունի լայն ընդարձակ հնարավորություն, փորձելու ենք անելու զատիկի պաշտամունք, խաչելության, հարության, հա, մեր Տեր Հիսուս Քրիստոսի, Աստված օրհնի ձեզ, մենք ձեզ ասում ենք մինչ վաղը, նույն ժամին, նույն կանալով, հիմա մեր եղբայրները կերքեն մեր համար, Տերը շատ օրհնի, և երգի ժամանակ, ովքեր որ առել են բժշկություն, ովքեր աղոթքի մեջ են, թող այդ փառաբանությունը շարունակվի, որտեղ ես տեսնում եմ դեռ 1000-2000-ից ավելի մարդ կա լայֆի մեջ, Տերը շատ օրհնի ձեզ, մենք հասկանում ենք, շատերը տրտնջում են, ինչի՞ շուտ պաշտամունքը վերջացնում, շատերն էլ ասում են, շատ մի երկարացրեք, մենք բոլորի պահանջ ենք, բնականա չենք կարա բավարարենք, մենք ասում ենք, Տերը օրհնի ձեզ, մինչ վաղը, իսկ հիմա մեր եղբայրները կերքեն մեր համար. Երբ քայլում էին անորված,
Այս մահվան շուկի ձորում Թվում է թե ինչ չկա Ույս է սեր արդեն մարում Ընկեր մոտիկ բարեկա Ինձ թողեցին հերացան Եվ խիստ մտերի մարդի Նույնիս դշնամի դարձան Բայց կար մեկը բոլի սիրեց Իմ բոլոր մեղներեց Նրանում Ձեյնա ոտքի հանեց, նրա ձեյք են թանացրեց, պարդև է ծաչտենից դու։ Բայց կար մեկը, որ ինձ սիրեց, իմ բոլոր մեղքերներեց, նրան ու մերից դու։ Մերա ձեիք են թանացրեց, բարդև է ծաչկերի միստում։ Լսիրով իմ բարեկամ, թե բոլորը լեկ ենք ես, թե ծնողները Արհամար են ատենք ես Կանչիր միայն Հիսուսին Ճշմարիտ կյանքի հույսին Այժմ դու կհամոզվես Եվ սրտանց կաղաղակես Բայց կար մեկը, որ ինձ սիրեց Իմ բոլոր մեղքերը ներեց Նրանում է Հիսուս Ընկած էինա ոտքի հանեց Մեռած էիք են թանացրեց Պարգևեց աչքերից դուց Բայց կար մեկը, որ ինձ սիրեց Իմ բոլոր մեղքեր ներեց Նրա անունն է Հիսուս Ընկած էինա ոտքի անեց Մեռած էիք են թանացրեց Պարգևեց աչքերից Ոյս, պարգևեց աչքերից Ոյս, պարգևեց աչքերից Ոյս, պարգևեց աչքերից Ոյս,